Fala, այսօր խոսալու ենք մի քիչ բարձվաների մասին, բայց իրանք բարձեն են առումով, որ խորն են։ Լավ, թե չէ գիտելիքի բանը, նախնական պահանջ գրեթե չկա, չնայած խորհուրդ է տրվում, որպեսզի մեր միջոցառման մասնակիցները լինեն ծրագրավորող, որովհետև գոնե ընդհանուր գիտելիքներ ծրագրավորման մասին պետք են։ Լավ, ուրեմն խոսենք պրոցեսորների միկրո ճարտարապետության և դրա վրա հիմնված օպտիմալ ծրագրավորման մասին։ Չեմ կարող պնդել, որ սա գիտականորեն բացարձակ ապացուցված և այսպես հա գիտելիք է, բայց պրակտիկ գիտելիք է, և մասամբ իմ կարծիքն է, այսինքն իհարկե դա ընդհանուր կարծիք է եւս, բայց ասեմ կա որոշակի իմ ինտերպրետացիան, հա, ոնց եմ ես դա տեսնում։ Ինձեմ առաջ փոխեմ։ Ուրեմն իմ անունը Վահրամ է, Մարտիրոսյան Վահրամ, ես հանդիսանում եմ ուրեմն development philosophy գծով դեկանը, build-up-ի, հա, և ինչպես նաև հանդասանությանում եմ նուտեք սպրոսի հիմնադիրը, մասնակիցությամբ ծրագրավորող փիլիսոփա եմ, և իմ գործնեության մեջ դա այս կամ այն կերպով երևում է, միշտ փաստը։ Ուրեմն build-up-ի մասին դե արդեն իմացաք, հա, build-up-ը շատ ունիկալ ֆորմատ է առաջարկում, որը դե իրականում Հայաստանում երևի թե երկրորդը չկա, այսինքն մի քիչ պետք է մանրամասներին, հա, ծանոթանալ, որպեսզի հստակ պատկերացնենք ինչի մասին է խոսքը, օրինակ հարց վճարով է, թե անվճար, ասենք, հա, այնքան էլ պարզ չի։ Ուզում եմ ասեմ, դուք պետք է մի քիչ ուսումնասիրեք, իհարկե կարող եք նաև դիմել մեր գոհեկաներին եւ ինֆորմացիան ձեզ տրամադրեն։ Սկսենք, խնդրեմ ասենք առաջ, հիմա բոլորը ծրագրավորում գիտենք, չէ՞, սա դե երևի C++-ով կամ C-ով ագրված, կարևոր չի, բայց ինչ-որ պսևդոկոդ պատկերացնենք, ոնց է սխալ կա, ինչ եք կարծում։ Կա սխալ։ Ոսկե չի գրում այն մասին, որ ենթադրենք fx ֆունկցիան կարող է հայտարարված չի, չէ, սինտեքսի մասին չի խոսքը։ Թեման, ինչի մասին ենք մենք այսօր խոսում, օպտիմալ ծրագրավորում, հա, պրոցեսորի միկրոճարտարապետության մասին։ Շատ լավ, հակատակ ինչ է արված։ Ցիկլա, հա, որտեղ երկու հատ ինչ որ զանգվածի հետ գործ են անում։ Խնդրեմ ասենք առաջ, օրինակ ստեփ, ինչ է կարծում, սխալ կա։ Այստեղ էլ հակառակն է, հա, երկու հատ ցիկլ է, բայց որոնք աշխատում են նույն զանգվածի հետ։ Ես չեմ ակնկալում պատասխան, ես ուզում եմ ուղղակի դուք հասկանաք լանդշաֆտը, հա, ինչի հետ ենք մենք գործ անելու։ Ես պնդում եմ, որ այստեղ սխալ կա, ուզում եմ մենք դրան գանք, հա, որ կարելի է ինչ-որ բան լավացնել, հա, օպտիմիզացիայի մասին խոսքը։ Խնդրեմ հաջորդը։ Այսինքն շատ սովորական կոդ է, չէ՞, ով չի գրել այսպիսի բան, ասենք while cycle, որի մեջ մի քանի հատ պայմանների դեպքում ինչ-որ ցիկլը ավարտում ենք, գրել եք, չէ՞, բայց ի՞նչն է ստեղ սխալ, ասենք, ոչ թե նորմալ է, բոլորս էլ այսպես ենք անում, հա, կեսորակետի մասին չի խոսքը, հա, նկատի չունեմ, որ ներ, խնդրեմ, ասենք հաջորդին, այսպիսի մի փիլիսոփայական հարց, ինչու չօգտագործել կամ խուսափել օգտագործելուց այնպիսի լեզուներ, ինչպիսիք են JavaScript-ը, Python-ը, PHP-ն ու էլի, հա, մի շարժ լեզուներ, հետաքրքիր հասկանանք այդ որ լեզուներն են, հա, դե չեմ կարող ասել, որ դա սխալ է, բայց օպտիմալ չի, լավ, ենք օպտիմիզացիայի տեսակետից նայում։ Խնդրեմ հաջորդը, իսկ ստեղ սխալ կա, այսինքն ոչ ճիշտ ագրել, չէ՞, դե ի՞նչ կարող սխալ լինի, ինչո՞ւ զանգված է էլեմենտերը, հա, լավ, հասկացաք, հա, ուրեմն ինչ որ բաների մասին պիտի խոսանք, որը այնքան էլ հասկանալի չի, ընդհանրապես սխալը որն է, ասենք հիմա կոդը աշխատում է, համբիլացիա լինում է, աշխատում է, թե սխալ։ Շատ լավ, հիմա փորձեմ ես մի քանի տասնյակ րոպեների ընթացքում, հա, ձեզ բերել այդ հոգեվիճակին, որ դուք ասեք, հա, բայց դե լավ չէ կարելի, ասենք չէ կարելի, հա, կարելի է ուրիշ ձև անել։ Սկսենք, առաջին բանը, որի մասին պետք է խոսանք, հետևյալն է, բոլորս երևի լսել ենք, հա, Մուրի օրենքի մասին։ Մարդկա ով լսել է Մուրի օրենք։ Չէ, ով է լսել Մուրի օրենքի մասին։ Ահա, մոտ կեսը, հա,
հյուսկեսը չի լսել։ Ուրեմն Գորդոն Մուրը Intel-ի համահիմնադիրներից ավիշադրված է օրենքը, այլ ոնց որ ինքը կանխատեսում է արել, որ պրոցեսորները 2 տարին 1 կամ 1.5 տարին 1 մոտավորապես 2 անգամ արագանալու են, տրանզիստորները փոքրանալու են, արագանալու են եւ այլն։ Հա, ինքը դա արել է մոտավորապես 60-ական թվականներին։ Եվ այստեղ տեսնում եք թվականներն են, հա, ուրեմն 70-ական, 80-ական, 90-ական, հա, մի քիչ լավ չի երևում թվականները, դա մինչև 2015-ն է այստեղ, հա, որից հետո ինչպես տեսնում եք, այնքան է ինչ է հասա, պրոցեսորների արագագործությունն է։ Ուրեմն պրոցեսորների արագագործությունը սկզբում մի քիչ այնքան էլ արագ չէր աճում, հետո սկսել է էապես արագաճել, այս կանաչ փուլը, հա, հետո մի քիչ դանդաղել է, հետո մի քիչ էլ դանդաղել, իսկ հիմա համարյա էլ չի աճում, տեսնում եք։ Գիտե, այս չի վարձանում մեր կանգնա։ Հիմա տարեկան մոտ 3%-ի կարգի աճը, այսինքն ամեն հաջորդ պրոցեսորը, որ արտադրվում է, թողարկվում է, մոտ 3%-ով արագ նախորդից, ասենք 3%-ը ոչինչ է, հա։ Ես մարդիկ 80-ական թվականներին ինչ որ ծրագիր էին գրում, որը դանդաղ էր աշխատում, ասում էր հալա հետա պրոցեսորի հաջորդ սերունդը դուրս կգա, արագ կաշխատի, ասենքի կարիք չկար օպտիմիզացիա անելու, պատկերացնում եք։ Իրոք մարդիկ այդպիսի բանի մեջ են եղել, հա, ինչ որ պահ ա եղել, պահ չէ, տասնամյակներ, երբ պրոցեսորները ուղղակի ամեն հաջորդ տարին բավականին արագ էին ավելի լինում, ոչ այդ ավելի օպտիմիզացենք, հակասակ, հա, ուրեմն հիմա վերջ, ավարտվել է այդ ձրի, այսպես ասած, արագագործության ժամանակաշրջանը ծրագրավորողների համար ավարտվել է, ու հաստանի ժամանակներում ենք մենք ապրում։ Այսինքն ամեն առանձին վերցրած պրոցեսորի միջուկը, core, հա, որ ասում ենք, այդ չի արագանում։ Օրինակ գիգահերցերի մասին ի՞նչ գիտեք, ասենք հիմա ամեն արագագործ պրոցեսորը քանի գիգահերցի վրա է աշխատում։ Հա, միշտ 5 կարողա կա, բայց ասենք 10 տարի առաջ իսկ ոնց էր այդ տիպը։ Ինչքան, ասենք կարող եմ 1 էր։ Չէ, կա։ Գիգահերցը 10 տարի առաջ երևի 2 գիգահերց կար արդեն։ Այս վերջերս համարյա չի փոփոխվում այդ տիպը, արդեն շատ վաղուց կամ իրականում այդ 5 օր ասում եք դա բանն է, հա, այդ փոփ performance-ն ու հաճախ peak performance-ն, հա, ու հաճախ պրոցեսորը ուղղակի աշխատում է 2 գիգահերցի վրա, ասենք ոչ 4, ոչ 5, բայց ուզում ասեմ, այդ տիպն է չի մեծանում, գիգահերցերն էլ չեն աճում, քորերի քանակը այսպես հիմա ինչքան ասենք 8, հա, 8 հատ քորը նորմալ է, չէ, բայց 5 տարի առաջ էր 8 հատ քորը նորմալ, ու այսպիսի իրավիճակ կա, որ հիմա ասենք պատկերացնենք, հա, Intel-ում հավաքվել են brainstorming-ի հաջորդ պրոցեսորն են ուզում արտադրեն, աշխատողներից մեկը ասում է, եկեք քորերի քանակը ավելացնենք, միանգամից ասում են, չէ, եկեք չավելացնենք, որովհետև հիմա չունի, որովհետև ծրագրավորողները մենք այդ քորերը օպտիմալ չեն օգտագործում միևնույն է, հա, քանակը որ շատ լինեն, դրանից ծրագրավորողները չեն շահելու, ծրագրերը մի քանի անգամ ավելի արագ չեն դառնալու, գիտեք ի՞նչ, որովհետև մենք զուգահեռ չենք մտածում, մենք զուգահեռ ծրագրավորումն էլ լավ չենք պատկերացնում, հիմնականում մենք գրում ենք իրա հետևից աշխատող հրամանները, չէ՞, ասենք հաճախ, շատ հաճախ խնդիրներ կան, լավ, ուրեմն դանդաղելա էլ չի աճում, հա, աճը դանդաղելա, ասենք ասենք, եւ այդ զուգահեռ ծրագրավորման պահներ դեռ այնքան էլ չի մտել մեր առօրյա, մենք մինչև հիմա ասենք C++-ով կոդ ենք գրում, դե հաջորդական հրավաններ են, ֆունկցիա ֆունկցիա կանչում, սպասում ենք մինչև ավարտվի, հա, առաջացել են ասենք ասինխրոն ինչ որ բարեր, հա, keyboard-ը առաջացեք անթվականին կամ C#-ում է ասինքը wait-ը առաջացել, Java-ում են ինչ որ լուծումներ փորձում տալ, thread-երը վաղուց կան ոնց որ, բայց արդյոք մենք օգտագործում ենք այդ ամբողջ պրոցեսորի հզորությունը, հա, վստահ չեմ, շատ լավ, գնանք առաջ։ Ուրեմն լուսումը որնա, այսինքն ես չեմ սահորինել, հա, իրականում այդ բերված մտքերի մի մասը, ինչպես նաև նկարները ես վերցրել եմ մի ելույթից, իրանք էլ իրանք ծերտին ինչ-որ գրքից էին վերցրել, բայց այդ ելույթը շատ կարևոր էր, ես կուզեմ նաև դուք հետագայում ծանոթանաք Հենլեսին և Պաթերսոնը, ովքեր համակարգչային գիտության մեջ ունեն շատ մեծ դեր, այնքան մեծ դեր, որ Թյուրինգի վստահանակ են տվել, գիտեք այդ որնա։ Ոնց որ Օսկարն է, հա, տարեկան մի հոգու, այսինքն մի կամ երկու, եթե իրանք համատեղ են աշխատել, տրվում է Թյուրինգի մրցանակ, արդեն երևի մի 40 տարի է տրվում է, հա, ACM-ի կողմից կազմակերպող միջոցառումը 2017 թվականին իրացվեցին,
Ինչի համար, որ իրանք հորինել են ռիսկ ճարտարապետությունը, հեսա մեն դրամասին խոսանք, 80 թվականին են հորինել, անցել է 30 քանի տարի, պատկերացնու եք, ու նոր այդ մարդկանց տվել են ճյուղինքի մրցանակ, որովհետև այ հիմա աշխարի վրա ազդեցությունը այդ իրանց արածի, հա, էապես երևում է, եւ իրանք երկուսով բեմի վրա տանը ասում են ժողովուրդ, ես ցիլնի, օպտիմալ ծրագրավորեք, օրինակ, ասում օգտագործեք կոմպիլացվող ու խիստ տիպիզացված լեզուներ, որովհետև այդ կոմպիլացված լեզուները հնարավորություն են տալիս պրոցեսորին ավելի մոտիկ կոդի վերջո ստանալ, պրոցեսորին հասկանալի, հա, եւ օպտիմալ կլինի թերևս, ասում են vertical integration-ը պետք անել, այսինքն եթե դուք օրինակ application developer եք, ապա դուք նաեւ պետք է հասկանաք համակարգային ծրագրավորումից, պետք է հասկանաք իշենք ներքև, հա, պրոցեսորի ճարտարապետությունից, միկրո ճարտարապետությունից, դիզայնից ինչու ոչ, եւ անհրաժեշտության դեպքում դուք կարողanak այդ ամբողջ սենդվիչը, հա, դրան ասում են շերտերով, շատ են տարբեր բաների սենդվիչ են ասում, դրաններ են ասում, էլի սենդվիչ, տեխնոլոգիաների սենդվիչ, ծրագրավորողը պետք է այդ ամբողջը իմանա, որպեսզի իր գրած կոդը լինի օպտիմալ, հա, այս vertical integration-ը դա է նշանակում, այսինքն չէ այս նեք մասնագետ, որը օրինակ իմ կոդի տերն եմ, հա, իմ Java-ի կոդի տերն եմ, մնացածի հետ գործ չունեմ, այդպես չպետք է լինի, լավ։ Հաջորդը, առաջանում են domain specific hardware-ներ, այսինքն CPU-ն, որը պատմականորեն կենտրոնական պրոցեսոր, հա, այդ ամբողջ գործը անողն էր բանալ, ասում է, այսքան է լավը, չի։ Եվ եթե մտածենք ավելի կոնկրետ ինչ որ domain-ը նշանակում է ոլորտ, հա, ինչ որ ոլորտի կոնկրետ խնդիրներ լուծող սարքեր հորինեն մարդիկ, ապա ավելի լավ աշխատեն, այս սարքերը ակնհայտորեն, ասեմ, ոնց որ բարձ ճշմարտություն ենք ասում, երևի գիտեք, TensorFlow-ը, լսել եք, AI engineer կամ core-ը են ասում, հիմա ասենք, օրինակ, հա, M1 chip-ի մեջ կամ AI core-ը մի քանի հատ, ասենք 8 հատ, թե ինչ, ահագին քանակությամբ AI core-ը կան, եւ դրանք կենտրոնական պրոցեսորի հատուկ մասնագիտացված միջուկներ են, որոնք մենակ լավ են անում, ասենք AI-ի հետ կապված գործեր, այդ որնա, գիտեք, հա, մատրիցներ են բազմապատկում, ասենք թույլ մատրից բազմապատկում բաներ են, բարձրնա մատրիցների բազմապատկումը, որ ոնց որ առաջի կուրսում ասում ենք, բարձր է, էլի ես բազմապատկում ես լինում, հա, այդ խնդիրը ոչ հիմա խնդիրա, մինչև հիմա հարցը ո՞նց անենք, որ ավելի արագ անենք, հա, ու եթե դուք կարողanak արագացնել մատրիցների բազմապատկումը, ձեզ լիքը փող կտան ու կարողա միացնել մեդալ, այսպես պատկերացրեք, այդ խնդիրը լուրջ, ասենք մատիկ մինչև հիմա խնդիր են լուծում, եւ ինչպես նաեւ ասում են, եկեք լեզուներ օրինենք, որոնք կլինեն դոմենին ուղված, օրինակ OpenGL-ի մասին լսել եք, ինքը ոնց որ graphical service ա եկել, հա, OpenGL կործարել եք OpenGL-ի հետ, օրինակ 3D ինչ որ բաներ կարած նկարեք իրանով, հա, ինչը GPU-ի ռեսուրսն ա օգտագործում ավելի էֆեկտիվ, հա, ասենք քանթե թողակի CPU-ով փոփոխ կոդ գրեք, որտեղ որևէ բան նկարել, կամ OpenCL-ի մասին լսել եք, CL-ը computational language-ն ա, open ուղղակի նշանակում ա, որ ինքը բացա դուք կարող եք օգտվել, այսպես սպեսիֆիկացիան բացա, հա, կարելի հանգիստ օգտվել OpenCL տեխնոլոգիայը, օրինակ դուք կարող եք ծրագիր գրել, որի մի մասը դրան kernel-ը անվանում, այդ kernel կոչվածը կոմպիլացիա կլինի հենց ձեր GPU-ի համար, հենց այդ պահին, երբ ձեզ պետք է, հետո կզուգահեռացվի, ասենք, չգիտեմ, 200 հատ core-ի վրա GPU-ի մեջ, ու գնա այնտեղ մանր կտորներով կաշխատի, հետո արդյունքը հետ կհավաքվի դրա ձեր մոտ, շուտ կախարդական բան է, հա, բայց ներ մասնագիտացված է նորից, այսինքն դա ասի ինչի, հա, OpenCL-ը մի քիչ ուրիշ լեզու է, նման ասի, բայց ներ մասնագիտացում ունի computational-ը, հա, այսինքն իրանով ուժի բան չեն անում, հաշվարկներ են անում, շատ լավ, ուրեմն այսպեսի մի հատ դալում ենք, որ այսպեսի լուծումներ ապես, հա, հիմա այդ vertical integration-ի մասին, հա, ոնց որ մի քիչ խոսենք, այսինքն հասկանանք այդ ինչա, որ մենք կարող ենք որպես ծրագրավորող իմանալ եւ օգտագործել, բացի ասենք լեզվից, հա, լեզուն գիտենք, ցիկլեր կարող են գրենք, հա, շատ լավ, խնդրում եմ ասենք առաջ, ցավոք բան, ուրեմն նայեք, ես էլ ենք հենց ու պատերսնն է դես սլայդը, ոնց էս մեկ գողացա սլայդը, հա, բայց ես ասում եմ հերինակների վրա, ուրեմն ասում եմ, այս ինչ որ գրքից է վերցած, հա, իդեպ կոչվում է there is plenty of room at the top, ես մի հատ գիծ կա, բայց ես անձամբ այդ գիծը ցավոք չեմ կարդացել, ամեն դեպքում նայեք, ասում եմ, եթե վերցնենք մատրիցների բազմապատկումը, նույն մատրիցների բազմապատկումը գրենք Python-ով, աշխատացնենք չափին ինչքան տևեց, վերցնենք դա որպես նոմինալային, հա, 1,
Ասմա հերիքա ուղակի այդ նույն կոդը սիոն գրեիք, արդեն դու 47 անգամ ավելի արագ բան կունենայիք։ Կոկրտիվ չի չէ 47-ը, եթե մտածում եք, ասենք, եթե միլիոն հատ մատից պիտի բազմապատկեմ ու 47 անգամ արագ աշխատում, ոնց որ արժի, հա, սիոն գրել։ Ասմա այս եթե վերցնեք մի քիչ զուգահեռացնեք այդ ձեր կոդը, մատրիցների բազմապատկումը շատ լավ զուգահեռացվում է, որովհետև արդյունք մատրիցի ամեն էլեմենտը հաշվելու համար զուտ իրայց անկախ հաշվարկներ չէ պետք անել։ Ոչ մի կախվածություն չկան էլեմենտների միջև վերջնական մատրիցի մեջ, բաներ չկան։ Ասմա եթե ուղղակի զուգահեռացնեիք, դուք արդեն 366 անգամ ավելի արագ աշխատող կոդ կունենայիք։ Ասմա եկեք մի քիչ շարունակենք, հա, memory optimization-ը, այնպես հենց որ միգուցե չգիտեք ինչ նշանակում, բայց ինչ որ տեխնիկաներով, հա, մենք կարող ենք մեր մատրիցները այնպես կտրտել, այնպեսի չափերի կտորների բաժանել, հետո կտոր-կտոր անել այդ բազմապատկումը, որ պարզվի 6700 անգամ կարա արագանա այս զուգահեռ կոդը, հա, այն հիմա հաշվի առնելով այդ նյուանսները, չափերը մատրիցների բան կտրտելով։ Եվ ասում եմ, եթե ֆիքսները կորցնեք ու մի քիչ իջնեք ներքև, պրոցեսորի ներքին այդ նյուանսների, այդ միկրոճարտարապետության նյուանսների օգտվեք։ Իրականում սա արդեն միկրո չի, էլի սա իրական AVX-ը, հա, Intel AVX Instructions for Grad, դա ուղղակի extension-ն է։ Արխիտեկտուրայի մասը, ճարտարապետության մասը, ոչ թե միկրո ճարտարապետության։ Ապա ասում եմ, կարող եք այս դեպքում այդ vectorization-ն ակոչվում, domain specific hardware, հա, դրա մասին ենք խոսում։ Vectorization-ը Intel-ի օրինակ AVX-ը հատուկ հնարավորություններ է տալիս, որպեսզի էլ ավելի զուգահեռ անեք ձեր հաշվարկները։ Օրինակ դուք միանգամից բազմապատկեք, ասենք որ 2 հատի, բայց 16 հատի վիրարով։ Հետևաբար կունենաք 8 անգամ ավելի արագ, հա, բան արագագործություն։ Պատկերացրեք, մոտավորապես, հա, չեն խորանում։ Բայց մի քիչ ոնա, որ եթե դուք ուղղակի մի քիչ աշխատեք դուք ինքներդ ձեր վրա, լավացնեք ձեր գիտելիքները, ապա արդյունքում ձեր գրած կոդը, օրինակ, կարող 62800 անգամ ավելի արագ աշխատի։ Խայտարակ մեծ թիվա, սա արդեն քարքեր են, ասենք 5 աստիճան, 15 աստիճան, պատկերացնում եք այս բան։ Հələ պատկերացրեք, լավ, օրերի վերածեք։ Ասենք ինչ որ բան աշխատում է մի օր, արագ ասեցի 62000 անգամ, ինչքան աշխատի։ Պարտյանն է, չէ՞։ Մեկ օր 62000, այսօր ոչ ինչքան է։ Ահա, այդպես պատկերացրեք։ Շատ լավ։ Դրա համար դե դիտելի կապեք։ Մենք իհարկե այսօր չենք ստանա ամբողջական գիտելիք, բայց ես ուզում եմ գոնե ձեր մոտ առաջանա հետաքրքրություն, գնաք շարունակեք։ Այ ես նախնական կայծը տամ, հետո դուք գնաք շարունակեք խորանալ։ Գնացինք առաջ, ասում եմ օգնեք մեզ գնալ առաջ։ Ուրեմն հին ու բարի Պոն Նեյմանյան կոչվող ճարտարապետությունը, հա, կամ ինչպես անգլերեն ասում են Պոն Նյուման, ոնց են ասում, Նեյման չեն ասում, հա։ Ինչ է ասում։ Կա ուրեմն կենտրոնական պրոցեսոր, կա հիշողություն, իրանց միջև կա ինչ-որ կապուղի, memory bus, պրոցեսորը ունի instruction pointer, որը ցույց է տալիս հերթական հրամանի վրա, ծրագիրը բեռնված է հիշողության մեջ, այդ instruction pointer-ը ցույց է տալիս ծրագրի հերթական հրամանի վրա։ Եվ պրոցեսորը ընդամենը այս ցիկլով անցնում է հրամանների վրայով, վերցնում է հերթական հրամանը, դեկոդ է անում, կատարում է հիշողության հետ աշխատանք, եթե անհրաժեշտ է, ընթացքում անում է, արդյունքը պահպանում է ինչ-որ տեղ ու անցնում է հաջորդ հրամանին։ Ոնց որ ամեն ինչ շատ պարզ է, հա, բոլորը գիտեն, չէ՞ սա։ Հիմա ասենք խնդրում եմ հաջորդ էջին, պարզվում է, որ սա դանդաղ է։ Ասենք եթե դուք հիմա մեր օրերում պրոցեսը սակեք, որ ուղղակի այս Պոն Նեյմանի ցիկլով ինչ-որ գործ անում, ոչ մեկի վրա չեք կարողանա փախել ձեր պրոցեսորը։ Կպարզվի, որ ձեր պրոցեսորը Intel-ի պրոցեսորից, ասենք 100000 անգամ դանդաղ է, միլիոն անգամ դանդաղ է աշխատում։ Ոչ մեկի պետք չէ, 70-ական թվականներին է այս պրոցեսորը աշխատում։ Հիմա տես չեն անում, լավ, հիմա պրոցեսորի մեջ այնքան բան է ավելացրած, որպեսզի մի բան անեն կարող աշխատի, հա, ու այդ գիտելիքը, որ եթե դուք գիտեք, որ դա կա, կարա օգնի ձեզ ծրագրավորել այնպես, որ դրան ձեզ օգնեն, ոնց որ այնտեղ լիքը օգնականներ կան, եթե դուք իրանք մասին գիտեք, իրանք ձեզ կարող են ավելի լավ օգնել։ Եթե դուք իրանք մասին չգիտեք, իրանք էլի կփորձեն ձեզ օգնել, բայց դուք էլ օգնեք իրանք, որ իրանք օգնեն ձեզ, հա՞։ Դրա մասին է խոսքը։ Շատ լավ, եկեք փորձենք արագացնել։ Տեսնենք ինչեր կան, որը խնդրում եմ ասենք առաջ, որը մեզ կօգնի արագացնել, բայց ախեւ առաջ եկեք հասկանանք այս պրոցեսորը ասածը ոնց է ծրագրերի հետ աշխատում։ Ուրեմն կա երեք հիմնական մոտեցում,
այդ հապաղումներ են, հա, CISC պետք ասեմ, բայց հաճախ մարդիկ ասում են CISC, լավ, այս մեկին ասում են RISC, ոչ թե ասում են RISC, այս մեկին ասում են VLIG, չէ, պետք ասեմ VLIW, լավ, խնդրում եմ ինձ ներեք, եթե մեկ-մեկ կարճ բառեր ասեմ, ուրեմն կա երեք հիմնական մեծ դոմինանտ մոտեցում աշխարհում, առաջինը հինը ամենա, եղել է այդ CISC կոչվածը, Complex Instruction Set Computer, այս մեծ չիպերն է, այս մեկ սա կոնկրետ բանն է, Intel-ի ինչ-որ չիպերից մեկն է, ուրենք դա Intel Corporation, որ լավ չի երևում, Intel-ի չիպերը CISC չիպեր են, հա, իրանք այս մեծ են լինում, իրանք բավական բարդ բաղադրյալ հրամաններ են ունենում, իրանք աշխատում են, դե արդեն մարդը այդ ոնց կբերի, այն, արդեն կանդրանդավ է, արդեն ձեզնից, ու շատ էներգիա են ուտում, ու տականում են, օրինակ տեսել եք, ասենք, համակարգիչ, որտեղ չլինի հովասման համակարգ, քուլեր չլինի, չի գնում, չէ՞ այդպես բան, քուլեր չլինի կվարվի, որովհետև այս չիպերը շատ էներգիա են ուտում ու շատ տականում են, լավ, իրանք պետք է հովասնել, մոտավորապես 80-ական թվականներին մարդիկ research արեցին, իրականում զուգահեռաբար երկու համալսարանում, Berkeley-ում ու Harvard-ում էր, հա, ոնց որ research գնաց ու հասկացան, որ այդ CISC չիպերի հրամանների բազմության մեջ իրականում կան հրամաններ, որոնք ոչ մեկ չի օգտագործում, օրինակ Unix համակարգն են դերձրել, այդ իր կոդը նայել են, նայել են հրամանների հնարավոր բազմությունը, համապատասխան են պարզվել, մոտ 30%-ն է ռեալ օգտագործվում, հասկանում եք, ինչ տխուր է, այսինքն մարդիկ այս չիպերը սարքում են, տանջվում են, գիշերը չեն քնում, դիզայներ անում են, հավանաբար ինքեն չեն օգտագործում, եւ այդ համասարաներում առաջացավ RISC ճարտարապետության սկզբունքը, որը Reduced Instruction Set Computer-ն է, որտեղ հրամանները փոքր են, նկատի ունեմ քանակով փոքր են, հա, բան բազմությունը քիչ է, հրամանները կոմպակտ են, ֆիքսած չափ են ունենում հիմնականում, պարզ հրամաններ են, օրինակ բաժանումը, պարզվում է բաց հրամանը, ու պրոցեսորները, RISC պրոցեսորները բաժանում չեն կարող անել, ասենք ցիկլը ո՞նց է ձեզ, ցիկլ, RISC պրոցեսորները ցիկլ չունեն, պատկերացրեք, ծանոթեք Intel-ի assembler-ին x86, ընդեղ կա loop, չէ, RISC-ում loop չկա, կա օրինակ ֆունկցիաների կանչը, Intel-ի CISC չիպերում ֆունկցիան, որ կանչում է, ստեկի մեջ պահպանվում է վերադարձի հասցեն, չէ, RISC չիպերում մի հատ ռեգիստրի մեջ է պահվում, ու որ երկու ֆունկցիան եք ուզում ես մեկի միջից կանչեք, այն հասցեն կորելու է, այդ արդեն ձեր խնդրն է, ոնց ուզում եք պահեք, ո՞րտեղ ուզում եք արեք պահեք, հա, պրոցեսորը ինքը ասում է երի գործը չի, ո՞նց ուզում եք արեք, որովհետև պրոցեսորը պարզ է, լավ, իրան հատուկ պարզ են դիզայն արել, ու արդյունքը գիտեք որն է, որ հեռախոսի մեջ այսպես փուչուր լայվ մատի չափը մոտավորապես չիպ են կարող դնել, որը մոտավորապես նույն ձևի պերֆորմանս ունենում, ինչ որ այս մեծը, բայց ուտում է հազարավոր անգամներ ավելի քիչ հոսանք, ու չի տականում, որովհետև տեսել եք հեռախոսի մեջ քուլեր լինի, հետո մտածեք հեռախոս եւ քուլեր, ասեմ ի՞նչ կապ ունեն իրար հետ, չէ՞, հեռախոսը ինքն իրանով մի ձև հովանում է, ո՞նց է հովանում, գիտեք, նույնիսկ ճակես նորմալ, ասենք քանի հատակա, ասենք բանն է, հա, սիթերի ճակնա, մեկ էլ միկրոֆոնի, ուրիշի ճակա վրեն, նորմալ ճակերը չկան, ու ինքը հովանում է, ո՞նց, որովհետև մեջը RISC չի պատերած, որը քիչ հոսանքա ուտում ու չի տականում, սկզբունքով են չի տականում, տեսել եք ես բան, որ հեռախոսը տականը անջատվի, հա, որ շատ տանջեք լինում է, որ Wi-Fi-ը միացնում եք ու Full HD վիդեո եք չէ նայում, կարող է տականը, հա, մեկ-մեկ պատահում է, բայց ասենք 1000-ից մեկ է պատահում, իսկ եթե CISC պրոցեսորի վրա քուլերը հանգարտ փչացավ, գիտեք ինչ է լինում, ուղղակի անջատվում է, լավ, միանգամից անջատվում է, որովհետև վառվելու է, հալվելու է, հարյուրավոր աստիճաններ է տականալու, հա, ուրեմն այս CISC-ն ու RISC-ը ոնց որ մոտավորապես հասնացաք, հա, եթե հարցեր ունեք, խնդրում եմ տվեք, էլի, լավ, ընդեղ բարդ ամեն ինչ, ստեղ պարզ է, հա, նայք, ընդեղ կա ասենք բրենչինգ, հա, բրենչի գաղափարը կա, բայց ցիկլի չկա, ուզում ես ցիկլ ունենաս, նենց բրենչ կազմակերպի, որը հետ կգա քո ցիկլի առաջի հրամանի վրա, ու կստացվի ցիկլ, հա, բայց պրոցեսորը ինքը չգիտի ինչ է ցիկլը, կամպիլատորը գիտի, հա, բայց պրոցեսորը չէ, լավ, ու այդ VLIW կոչվածը հետևյալն է, ինչ որ պահի մարդիկ, որոնք CISC-ով էին զբաղվում, հետո տեսան, որ RISC-ը կա, ասեցին, հետաքրքիր է, իսկ եթե բռնենք, այնպես բան անենք, վերցնենք մի քանի հատ RISC հրաման, կպցնենք իրար, ու տանք որպես մի հատ հրաման պրոցեսորին,
Նայեք, եթե դուք պրոցեսորը դիզայներ ունեք, կարող ասեք դիտեք, եթե ինչ 4-ը դրաման տաս մի անգամից, որտե՞ղ հերթով կարդամ, այլ մի անգամից 4-ը տաք։ Ես սկզբունքորեն կարամ կտրտեմ, ու նայեմ, եթե իրանք իրարից անկախ են, ապա զուգահեռ իրականացնեմ։ Հա, լավ, զուգահեռ ասման աղբյուրը։ Ուղղակի դա հարց առաջանում, բայց կարող եք այդպեսի կոմպիլատոր գրել, որը ձեր C++-ի կոդը կբերի այդպեսի հրամանների փաթեթների, որոնք իրարից անկախ կլինեն բավականին, որպեսզի այդ շահում լինի, հա, էներգիայի բանի մեջ, արագագործության մեջ շահում լինի։ Հեռավոր 2000 թվականների սկզբներին Intel-ը եւ Hewlett-Packard-ը միասեր, համատեղ, միացյալ research արեցին, որի արդյունքում ծնվեց Itanium processor-ը, կարողալ եք ասել նեք։ Intel Itanium, X64 ճարտարապետություն։ Հա, հիմա չկա, չկա։ Ուրեմն ես ինքան $1,000 ծածեցին, տարկեցին, հետո հասկացան, որ կոմպիլատոր չկա, որը կարողանա էֆեկտիվ ձևով կոդ գեներացնել, որ այդ պրոցեսորը էֆեկտիվ աշխատի։ Այսինքն նրանք ստիպած սիմուլյացիա են անում X86, որովհետև դեմ արտիկ ունեն, հա, այդ X86-ով գրած ծրագրերը, ու դանդաղ էր աշխատում։ Ուղղակի փակվեց գնաց միլիարդավոր դոլարներ, պատկերացրեք, նույն Intel-ը, որը աշխարհի գիգանտ չիպ արտադրող ընկերություններից մեկն է, փակվեց, խազվել էր։ Բայց մեր օրերում LIW ճարտարապետության պրոցեսորներ կան, եւ իրանք այն նեղ մասնագիտացված սեգմենտում լավ աշխատում են։ Այնուամենայնիվ պետք է հաշվարկներ անել։ Պատիվ են բազմապատկել, բան ընդրել, իրոք լինում է, հա, լավ զուգահեռացնել։ Եվ իրանք կան։ Դուք կարող եք մի օր գործ ունենալ այդպիսի պրոցեսորի հետ, իմաց եք։ Ուրեմն ինքը իրանք ներկայացնում է իրար կծրած ռիսկ հրամանների խուրջ ինտերպրետացող պրոցեսոր։ Լավ, միանգամից 4 հատ ռիսկ հրաման եք տալիս, ինքը կատարում է։ Այսքանից հարցեր ունեք։ Երեք հիմնական մոտեցում, զուտ, որպեսզի իմանանք ինչի հետ են գործ ունենում։ Հիմա այդ միկրոճարտարապետության հարցերը, հա, որի մասին մենք խոսալու ենք, ավելի շատ վերաբերում են CISC պրոցեսորներին։ Ես վստահ չեմ, որ RISC պրոցեսորների մեջ այդ հարցերը լուծվում են, որովհետև դա բարձրությանը հակառակ բանը բարձրացնում է դա պրոցեսորը, հա։ Դրա համար ավելի շատ է վերաբերում CISC-ին, բայց պետք է ընդունենք, որ գրեթե բոլոր desktop եւ workstation համակարգիչները CISC պրոցեսորներ ունեն, չէ՞։ Բացի բանից, ասենք Apple-ի M1-ից M2-ից, մեկ էլ կարծեմ մի հատ էլ արտադրող կա է, ով է, որ Intel-ի չիպեր չի դնում լապտոպի մեջ։ Intel-ի եւ AMD-ի նկատի ունեմ X86-եր չեն։ Կա, չգիտեք, ի՞նչ։ Բակ։ Հա, լապտոպի մեջ արվա դրած, դրա մասին է խոսքը։ Լավ, կարծեմ մի հատ էլ կա, ուղղակի չեմ հիշում որ ընկերությունը, կարող է մի երկու հատ էլ կա, հա, բայց մեծամասնությունը X86 CISC չիպերի վրա են աշխատում։ Այսինքն ձեր գրած ծրագրերը ի վերջո հաշմանվում են X86-ի հրամանների, լավ, դրա մասին է խոսքը։ Շատ լավ, գնանք առաջ, խնդրում եմ։ Հիմա այստեղ մի քանի բառեր են գրած, որոնք իրենցից ներկայացնում են այդ գաղափարները, հա, որոնք միկրոճարտարապետության մաս են կազմում։ Ուրեմն եկեք հասկանանք այդ միկրոն որն է, էլի, առաջերտին։ X86-ը, որի մասին խոսում ենք, դա հենց ճարտարապետություն է կոչվում։ Ճարտարապետությունը այս պրոցեսորի վերևի ինտերֆեյսն է, այսպես ասած։ Հա, դա նա ինչի հետ ծրագրերը աշխատում են։ Միկրոճարտարապետությունը դրանից ներքև է, այսինքն միկրոճարտարապետության հետ ծրագրերը ուղիղ չեն կարող աշխատել։ Հասկացա՞ք։ Լարանքում չկա, որը դրակոնն է, որ ինչի կարելի հաղթել։ Ինքը միշտ կա, հա, միշտ դուք միայն X86-ի ինտերֆեյսով կարող եք աշխատել X86 պրոցեսորի հետ։ Բայց դուք կարող եք ինքնուրույն, ինչու ոչ, կարդալու հենց ուն Intel-ի դոկումենտացիաները, հասկանալ, որտեղ ներսում այսպես բաներ կան, եւ եթե ձեր ծրագիրը ինչ որ համապատասխան ձևով գրեք, ապա ավելի շատ կշահեք, քան թե եթե չգրեք այդ համապատասխան ձևով։ Շատ լավ։ Գնացինք առաջ։ Լավ, տեսնենք ինչեր կան։ Առաջինը կոչվում է instruction decoder։ Այն որ von Neumann-ի ցիկլում առաջի քայլը երկրորդ, հա, առաջինը fetch-ն է, երկրորդը decode-ն է, հա։ Պետք է ընդդերա որ հրամանը կարծում ենք, երկրորդն էլ հասկանանք, թե ինչ է դրած։ Ուրեմն Intel-ի processor-ը տեսեք ինչ է արած։ Դրտից ինքը X86 CISC processor-ը, բայց մեջը դրած է RISC processor։ Intel-ը սարքում է RISC processor-ը դնում է, դրսից փաթաթում է X86-ի ինտերֆեյսով, պատկերացիք։ Ահա։ Քի, բարձրը իվերչո այդ բոլոր մեծ բարձր հրամանները կարելի է
վերացել բարձրամանների ու բարձրամանները կատարել, ինչի արդյունքում միգուցե ավելի քիչ էներգիա ծախսել, բան, բայց այդ կողքը եղած ամեն ինչը միևնույն է, ստիպում է շատ էներգիա ծախսել։ Հա, կողքը լիքը բան կա։ Օրինակ, այդ ին դեկոդերը, այսինքն ինքը վերցնում է այդ թված հրամանը, օրինակ հրամանը, որ ասում է հիշողությունից վերցրու, այսինչ բան է, գումարի, այսինչ ռեգիստրին գրի, այսինչ ռեգիստրի մեջ, դա մի հրաման է։ Ինքը ասում է, լավ, գոնե երկու մասի բաժանեմ, հիշողությունից վերցնել առանձնացնել, գումարել առանձնացնել, երկու հրաման է։ Ու հետո այդ հրամանները արդեն տամ այդ ներսի փոքր պրոցեսորին հերթով։ Դա ռմդա դեկոդերն է։ Ինքը այսպես ասած մայկրո օպերեյշններ է ստանում ձեր հրամաններից։ Մայկրո օպերեյշնը չգիտեմ քեն ասում մայկրո, իրանք կարան մեծել լինեն, բայց այդպես են անվանում, լավ, դրա անունը այդպեսին է։ Հիմա ինչ է անում բացի դրանից, որ դեկոդ է անում պրոցեսորը, այդ դեկոդարածը հիշում է։ Պատկերացնում եք, ինքը թարգմանում է ոնց որ ու հիշում է իր մոտ, իր մեջ, պրոցեսորի մեջ հիշում է այդ մայկրո օպերեյշնները, որ հաջորդ անգամ այդ նույն հրամանին հանդիպում է, ասեն ոչ կարծում ոչ դեկոդ է անում։ Ոնց է իմանում, որ նույն հրամանին է հանդիպել։ Հասցեով է իմանում, իրանք էլ դասին եղել են։ Հասցեով է իմանում։ Հասկանում եք, ոչ թե հրամանը կարծում ասում, վայ էս են հրամանը, այլ նայում է հասցեին, ասում են հասցեին, մի անգամ տեսել եմ, մի քիչ առաջ այս նույն հասցեում գրած բանը, ես փաստացի դեկոդ արեցի ու մոտը հիշել եմ։ Լավ, սա արդեն քեշինգի մասին է խոսում, ուրեմն քեշը առաջի հերթին պարունակում է միկրո օպերեյշններ։ CPU-ն խաթում է մեզ, այնքան ամեն անգամ այդ նույն գործը չի անում, ուղղակի մոտը հիշում է։ Դրա համար իրան հիշողություն ա պետք պրոցեսորի մեջ, որը էլի ծախսում է հոսանք, լավ, ականում է եւ այլն, տեղ ազբաղացնում։ Դրա պատճառը պրոցեսորը մեծանում է։ Ես հասկացամ, դրսիցի ներսից ռիսկ։ Արանքում դեկոդեր, որը թարգմանի փաստացի է, որը թարգմանում է մեկից մյուսին ու դեռ ես հիշում եմ։ Շատ լավ, հաջորդը գնանք առաջ։ Հաջորդը միասին հանճարեղ բան է, որը ճիշտ ասած ես իրոք զարմանում եմ, ոչ այդ մարդիկ ես բանը օրինել, երկուս է ես օրինել, բայց ապտեն օրինածա։ Մեկեք ծանոթանանք, հա ինչա դա նշանակում։ Հիշում եք այն, որ հրամանը բաղկացած է 5 փուլից։ Մարդիկ մտածել են, ասել են, կարող է կարողանանք այնպես անել, որ զուգահեռ աշխատացնենք ինչ-որ մի ձև այդ մեր հրամանները, հա։ Օրինակ, երբ առաջին հրամանը արդեն ֆեյթ չա եղել ու գնացել է դեկոդ լինելու, ֆեյթը, այսինքն այն, որ կարծում է հրամանները ռամից, հիմա պարապա։ Է, ո՞տես կլինի, այսինքն ո՞տես պարապա, թող գնա երկրորդ հրամանը, բ հրամանը կարծա։ Հետո այս ֆեյթ չարեց, փոխանցի դեկոդերին ու գնա երրորդ հրամանը ռամից կարծա, հա։ Հասկանու՞մ եք։ Ու արդյոք ստացվում ինչ-որ փաստ կարա գա, որ 5 հրաման, լավ, դստեղ նկարած չեն, հա, բայց կարա, չէ՞, ասենք A, B, C, D, E կարա լիներ ու բոլոր 5-ն էլ կարան ասեն, ոնց որ ինչ-որ փուլում լինեն կատարման։ Ու ոչ ասենք հերվից նայեք, ստացվում որ 5-ը զուգահեռ հրաման է կատարվում։ Ո՞նց չի։ Իսկ եթե պատկերացեք, եթե երկու հատ այսպես pipeline լինի այս անկախ, ավելի լավ, ասած կկատարվի։ Ուրեմն երբ կա մի հատ pipeline, դե դրան արդեն pipeline execution են, հա, անվանում, pipeline-ը համարյա բոլոր processor-ներում կան, ARM-ներում, RISC-երում էլ, հա, կան RISC processor-ներում էլ կան։ Դա արդեն դարձել է մեր կյանքի անբաժան մասը, հա, եթե չկա pipeline, ապա այն որ դանդաղ է, հա, դանդաղ է։ Առանց pipeline հնարավոր չի։ Բոլորում կան, բայց պատահում է, որ երկու հատ pipeline կա։ Գիտեք դրանց ոնց են անվանում այդ processor-ներին, որոնք ունեն երկու հատ pipeline։ Ա, չէ, դեսի, double pipeline չի, super scalar են անվանում։ Այդ բառը fix է, հա, scalar, գիտեք ինչ է նշանակում։ Scalar ինչն է, ինչ։ Հա, scalar բառը թիվա չէ նշանակում, դրա հակառակը ո՞րն է։ Այն որ scalar չի, vector-ն է։ Ուրեմն, հա, scalar-ի հակառակը vector-ն է, լավ, vector-ը scalar-ը հակառակ բառը են։ Ուրեմն, երբ կա երկու հատ pipeline, ասում են super scalar։ Այսինքն ինքը վեկտոր չի, բայց սկալարի համեմատ ավելի սուպեր է, հա, հզոր, հզոր սկալար է։ Ինքը կարա միաժամանակ ասեն 10 հատ հրամանը սքանդած վիճակում ունենա։ Հիմա եթե մենք ապրեինք իդեալական աշխարհում, ապա կլիներ այսպիսի նկար, որտեղ 5 հատ հրամանը միաժամանակ կմտնեն, կգտնվեն տարբեր փուլերում, իրականում 5 չի, 10-ը քանի մասի են բաժանում։ Այդ ֆոնեի մանիցիկլը ես մեծ-մեծ կտորներով եմ գրել։ Ժամանակակից պրոցեսորներում դա բաժանում են 10-ի քանի մասի եւ միաժամանակ կարողանում են 10-ի քանի հատ հրաման ոնց որ ներսում մշակել տարբեր փուլերում գտնվող, հա, հասկացա՞ք, եթե 10-ի հատ փուլ ունեք, այս 5-ը ուղղակի 15 դառնա, ու հրամանների քանակն է շատանա, զուգահեռ մշակող հրամանները։ Իրականում, խնդրում եմ հաջորդ եջեվացեք, իրականում վիճակ այդպեսին է։ Հրամանների միջև կախվածություններ կան, ասենք, նայեք, դա ինչա տեղի ունեն, օրինակ
Բեհրամանը պարզվում է մի քիչ երկար է տևում, ու դրա պատճառով չեն չի կարողանում անցնել executive pool-ին։ Հա, օրինակ, ասենք դա շատ պարզ է, ուղղակի երկար է տևում բեն, ասենք չեն կարող չեն փոխանցեն execute անելու բլոկին։ Եվ արդյունքում ստացավ դիտ պասենք, այսինքն այստեղ առաջանում են դատարկ պահեր, հա, այսինքն այդ pipeline-ը հոսքագիտ են հայերենացում, հոսքագիտ։ Հոսքագիտ ինչ որ կտորներ ուղղակի սպասում են, չկա, բան չկա, նյութ չի գալիս, որովհետև այնտեղ վերևում մեկը լռվել է։ Պատկերացրեք, այս հենա գործի կեսն է, հավցի կեսն է, մյուս կեսը հետևյալն է։ Իսկ ինչ սկզբունքով ենք վերնում հրամանները, ուղղակի հաջորդ հրամանները վերցնենք, հավցերով նայենք հաջորդը վերցնենք։ Բա ֆունկցիաների կանչը, բա պայմանական անցումները, ցանոթ բաներ եմ չէ՞ ասում։ Ասենք ո՞նց կարող ծրագիր գրեք մեջի if չգրեք։ Բա եթե if-ի else ճյուղիներ պետք անցնել, պրոցեսորը բռնել է if-ի մեջի հրամանները, լցրել է pipeline-ի մեջ ու հիմա ինչ որ փորձում է կատարել, մեկ էլ պարզվում է, որ այն պայմանը տեղի չուներ ու պետք չէին այդ հրամանները, պետք էր else-ը։ Պատկերացիք, ի՞նչ է տեղի ունենում։ Pipeline-ը ջնջում են, մաքրում են ու նորից են սկսում։ Լավ, այդ արագագործության հազիվ ձեռք վերած ինչ-որ գործիքը պարզվում է անիմաստ է, չի աշխատում, հա՞։ Հենց որ ամեն if-ը գրելուց հիշեք, pipeline-ը ձեր գրատիվի պատճառով կարա դատարկվի, որովհետև պարզվի, որ պետք չէին այդ հրամանները, որոնք հիմա պրոցեսորը չգիտեսքի դեկոդը անում կամ execute-ը անում ապագայի համար, հա՞։ Պատկերացիք, հարցեր կան pipeline-ից։ Չկան, լավ, նաթինք առաջ, ուրեմն հաջորդ գործիքը քեշ, հա՞, հա, pipeline-ից, հա։ Կարա լինի, բայց կարող ես ուղղակի տեղերը փոխես, ծրագիրը իմաստը փոխվի։ Պրոբլեմ կա, այսինքն ամեն երկու տող չես կարա բռնել տեղերով։ Հա, իհարկե այդպեսի բաներ կան։ Ուրեմն կամպիլատորների մեջ կարա լինի, ասենք մի քանի 100 օպտիմիզացիայի տարբեր մանրամունդ բաներ, որոնք դու կարող ես համավորես, ասես գիտես կամպիլատոր, այսինքն կոդը կամպիլացիա անելուց էսի հաշվի, ավեսի հաշվի, ավեսի հաշվի, հա, ու մի 40 հատ նշես։ Ու արդյունքում կարող է ինչ որ դեպքերում ինչ այնպիսի կոդ գեներացնի, որը հնարավորինս pipeline-ների այդ արկայությունը հաշվի առնի։ Այսինքն բարձր է, վերջո կամպիլատորը գիտի, օրինակ ու գիտեն, որ այս ամեն ինչը կա, հա, ինքը քեշերի մասին էլ գիտի եւ մնացած ամեն ինչը։ Ու կամպիլատորը մի մաս անում է օպտիմիզացիայի։ Բայց մի մաս մնում է մեկը մեր վրա։ Իհարկե կամպիլատորը մեզ կարա օգնի։ Հաջորդ հետաքրքիր բանը քեշերն են։ Ուրեմն դուք ասում եք դանդաղ, հա, օրինակ եթեք ինչն է դանդաղ, որ պրոցեսորը դիմում է RAM-ին, որ կարթա հաջորդ հրամանը, դա կարա տևի 200 քայլ։ Պրոցեսորը այն որ վարկյանում կարում է ասենք 4 միլիարդ հատ գործողություն անի, դիմում է RAM-ին ու ասի 200 քայլ սպասում է, ոչ մի բան չի կարում անի, հա, մինչև այդ տվյալը չգա հրամանը, չգա, ինքը չի իմանա ինչ պիտի անի, չէ՞, ասենք պետք չէ կարատեվի շատ երկար պրոցեսորի կյանքի համար 200 քայլ գործ չանել, դա գիտեք ինչի անվան, ոնց դուք մեկին վարձեք, որ ժամավճարով գործ անի, ու նայեք ասած պարապանը սխում է, ասեն գործ չի անում, դրան անում է պրոցեսորին, դուք փողեք տվել առել եք, իսկ ինքը սպասում է ուղղակի, հասկացա՞ք, զուտ տնտեսական, հա, տնտեսական տեսակետից շահավետ չի պրոցեսորը բան չանի, դրա համար ժողովուրդը մտածել են, իոք այդ մարդիկ չգիտեմ ոնց էլ մտածել, բայց ասում եք եկեք նենց անենք, որ հնարավորին էս մոտիկ պրոցեսորի մեջ բերենք էս բաները, հրամանները, տվյալները, որ սե RAM-ում լինեն, որը հեռու է, դանդաղ է, եթե ինչա, այլ բերենք պրոցեսորի մեջ, քեշը այդպիսի բան է, ուրեմն պրոցեսորի ամեն կորի մեջ, ժամանակակից պրոցեսորում արդեն 3 հատ է, հին պրոցեսորներում 2 հատ է եղել, բայց լավ եկեք 3-ի մասին խոսանք, հա, ամեն կորի մեջ կա L1 և L2, level 2 քեշեր, հետո կամ միատ ընդհանուր էս L3-ը, որը բոլորի համար է ընդհանուր, բայց դա էլ է պրոցեսորի է, չիպի մեջ է։ Եվ հեռվում միջորդեղ կամ main memory-ին RAM-ը, որը այդ են հեռու է, լավ կնի իրան չդիմեք։ Ու ոնց են անում, ուրեմն արդեն իմացանք, հա, դեկոդ արած միկրո օպերացիաները L1 քեշում են պահվում, որ շատ մոտիկ լինի պրոցեսորին, ինքը ինձ միանգամից վերջնի, L1 քեշի այդ աշխատանքը տևում է մի քանի 3-4 քայլ, պակ, շատ փոքր տիպ է, հա, իսկ դրանից արագ մեկ է ռեգիստրներն են, որոնք մեկ քայլում են աշխատում։ Քեշը աշխատում է 3-4 կարող է 5 քայլում, L1-ը, L2-ը աշխատում է մի քանի տասնյակ քայլում, L3-ը այնպես ինչև, չգիտեմ, ասենք 60-70 քայլ, հա, ու main memory-ն ապեն 100-ն էր։ Հիմա առաջին հերթին L1-ում են նայում։ Կա այդ հարցեով
բան տվյալ էլ մեկում չկա, նայում են L2-ում կա, չկա, L2-ում գոնե կա, այդ L2-ում էլ չկա, արդեն լուրջ պրոբլեմի մեջ ենք, լավ, պետք է գնալ RAM։ Ուրեմն պրոցեսորի մեջ մի հատ մոդուլ կա, որ ուղղակի հիշողության այդ շերտերում իման է գալիս։ Ու եթե չի գտնում, հա, ի վերջո գնում է RAM, RAM-ից բերում է գրում է L2-ի մեջ, ասում է թող լինի, որ հաջորդ անգամ դիմեն, թող լինի։ Խի։ Պարզվում է, կա ժամանակային և տարածության լոկալության սկզբունքը, որը ասում է, որ եթե դուք դիմեցիք ինչ-որ հաստեի, ապա ամենայն հավանականությամբ ինքդ հետո դիմելու եք մոտակայքի հաստեներին, դժվար թե մեկ էլ գնաք եսիմ ու դիմեք, ասենք զանգվածա վրայով գնում եք, այն մեր օրինակների մեջ ինչ է, զանգված է, ինչ-որ երրորդ էլեմենտի մեջ բան է գրում, հետո ին պլյուս մեկ եք անում, հա, քեշերը տենց էլ աշխատում, ասում եթե հիմա դիմեցի սրան, երևի հետա էլի ես դիմելու իրան կամ իրա կողքինի, արի բերեմ, այսինքն եթե ռամից կախացել են, բերեմ գրեմ քեշում, հա, ու երկրորդը ասում է, եթե ժամանակային լոկալություն, ասում է, եթե հիմա դիմեցի սրան, ապա մի քիչ հետո էլ ես սրան հետ գալու հենց նույնին, օրինակ ցիկլը, պրոցեսորը ցիկլի վրա է ապրում, լավ, հրամաններն են կրկնվում, հասկացա՞ք, ժամանակ անցնում է, ուստի բայց եթե շատ ժամանակ չի անցել, ինքը մոտավորապես նույն հրամաններն է պարբերաբար կատարում, դա ցիկլը, հասկացա՞ք, այդ երկու սկզբունքներին ելնելով քեշը տենց է աշխատում, որ եթե ինչ-որ հասցեի դիմում, այս մոտակա հասցեները միանգամից վերում է քեշի մեջ ալեսնում։ Եվ դա էապես արագ ասնում է, լավ կան տեսական հաշվարկներ, որոնք գործնականում են, աստացվում բան դեռ հարյուրավոր անգամներ արագ աշխատում պրոցեսորը, եթե քեշ ունի։ Ու պրոցեսորը առնելուց դուք նայում եք պարամետրերի մեջ գրածը, էլ 1 քեշ, այսքան կիլոբայտ, էլ 2 քեշ, այսքան մեգաբայտ կամ կիլոբայտ, էլ 3 քեշ, ասենք 8 մեգաբայտ։ Իհարկե չեք համեմատի մեն մեմորի հետ, այն գիգաբայտ է, բայց արագ է, հա, գոնե արագ է, հա, հոգսա մի քիչ, բայց էապես արագ է։ Հասկացանք, ուրեմն մոտավորապես sense լավ կլինի, հա, դեք լավ կլինի, որ ինչի՞ որ պրոցեսորը ուզում ադիմի, լինի քեշում, հա, այդ ամեն բանը, ոնց որ նպատակը այդ ամեն սարքենք քեշը, կամ նենց գրենք մեր ծրագիրը, որտեղ կարող ենք չեն քեշը սարքող, մենք ծրագիր գրող ենք, հա, ուրեմն նենց գրենք մեր ծրագիրը, որ իմանալով, որ ընդեղ տակը քեշ կա ու sense լոգիկայով աշխատում, նենց անենք, որ ամեն հաջորդ հրամանի համար պրոցեսորը տվյալները բեռնված քեշում ունենա, եւ այդ հրամանները ինքը գտնվի քեշում, ու լավ կլինի դեկո դարած արդեն լինի, որ արագ աշխատի։ Ասում եմ, հա, այլ մեկի տանցումը, չէ, դա դատարկվել է չի, դա դատարկվել է չի, իրանք միշտ լիքն են, օրինակ, ասենք, ասեցի ես մեմորիից վերումա գրում այլ մեկում, բայց այդ էլ չկա, այս էլ չկա, մեկին վերցնում են, բրցում են էլ երկու։ Չէ, միշտ չկա, միշտ էլ չկա, այսինքն ցանկացած բան մեր մեմորիից որ բերում ենք, այլ մեկում պիտի մեկին հանենք, որ իրան դնենք տեղը։ Հա, միշտ դա տեղի անելու, դե այդ արդեն ոնց որ դեռ ներքին, շատ ներքին խոհանոցն է, լավ, այսինքն դուք որ դիզայն անեք չիպը, դուք պիտի նստեք, մտածեք այ մի հատ ինչ-որ բան պահեմ, որ ինձ ցույց տա վերջին անգամ սրա հետ ես եմ աշխատել, օրինակ, ամենա վաղուց օգտագործվածը երևի կարելի է հանել, որտեղ դա ժամանակային բանին լոկալությանը հակասում է, ասեն վաղուց չեն օգտագործում, հանենք իրանք քեշից, հա, բայց դա կախված է իրականացումից, ես չեմ կարող ասեմ բոլոր տեղերում սենց է արվում, հա, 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 քեշը էլեկտրական պրոցեսորի մեջ է, էլեկտրական հիշողություն է, եթե հոսանքը անջատվեց միացած, նրան դատարկվում է, քեշը միշտ շատ լցված, այդ քեշի լցվածությունը միշտ համարենք, որ ինքը 100% լցված է, միշտ հակառակ դեպքում էֆեկտիվ չեք օգտագործում, այսինքն եթե մեջը դատարկ տեղը կա, ո՞ւմ համար էս դատարկ տեղը պահում լցու, լավ քեշը միշտ է լցված, բայց այս քեշը դու կարող ուրիշ քեշի մասին ենք, որը կարող է դանդաղացնում, ուղղակի այս քեշը միշտ է լիքը, ու ինչքան լիքն է, այդքան ավելի լավ, եթե քեշը դատարկ կա, ապա պրոցեսորը հասցնելու է, այս ինչը կա, ասելու են չէ չկա, ասելու է գրանցեք բերեք, այս ուղի մեջ լիներ, եթե դատարկ տեղ կա, թող բեռնված լիներ, ես դատարկ տեղ պահում քեշի մեջ, լավ հարցա, մարդիկ մտածում են, որ եթե քեշը մեծացնեն, դու թող քեշը լիներ 10 գիգաբայտ, հա, խիենք RAM-ը 10 գիգաբայտ, ամ քեշը անենք 10 գիգաբայտ, երկու պրոբլեմ կա, առաջին, եթե հիշողությունը մեծանում է, ուղղակի դանդաղում է, ուղղակի ընդ էլ որոնում է, դանդաղում է, զուտ, որովհետև մեծ է տեղը, հա, մեծ սենյակում ինչ-որ բան մանգալ ավելի դանդաղ է, քան փոքր տեղում, եւ երկրորդ, թանգանում է,
Թանգանում է երկու բաղադրիչով. Գիննա թանգանում եւ զբաղացնող տարածքն է մեծանում։ Չիպի վրա սկսում է շատ զբաղդրի չի մեծացնես, բայց չիպի բաների ոնց որ պարամետրերի վրա համանախակում է դա, ասում են չափը այսանից մեծ չլինի, հոսանքի ծախսը այսքան վատից ավել չլինի։ Ու մի բան էլ կա, երեք պայման են դերում, ասում են տեղավորվեք մեջը, ուղղակի ես ինքս hardware-ի հետ կապշուրը դրամ այս պայմանները չգիտեմ, հա, բայց կամայական hardware design անուղի մոտիկացի խացրեք, ինքը ձեզ կպատմի, թե ինչ տխուր կյանք են իրանք ապրում, տեղը համանախակա, հոսանքը քիչ է, բան, ասում են դե, հա, արագագործության մինիմում կա դրած, այսքանի ոչ պակաս արագագործություն, ո՞նց անենք այդ երեք պարամետրերը, ո՞նց մաքսիմալ օպտիմալ օգտագործենք, հա, դրա համար քեշը չեն կարա սա 5 GB-եր, այսինքն հիմա տեղից էլ ասենք ինչ արժի Intel-ի Core i9 12-րդ սերնդի, գիտեք, ասենք 8 core ունեցող 1500 դոլար, ինչի՞ շատ չի, ասում են 1500 կլինի։ Լավ, լավ, ինչո՞ւ մի քանի 100 դոլար գոնե կարժենա։ Հիմա պատկերացրեք, եթե իրավիճ 8 GB քեշ դնեք, ինչը կարժենա 10000 դոլար, ասենք ով է այդ պրոցեսորը առնելու։ Չեն կարող 8 GB քեշ դնել։ Դե կարող է չկարնանք էլ։ Միշտ արժնով հորից դերավորություն դրամա։ Հա, ապա դու hardware-ի հետ կապ ունես։ Հա, քորի թերույա, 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 հա, ք
քեշ են բանը դեկոդերը մյուսը գտնվում են ճարտարապետությունից ներքև, դա նշանակում է, որ մենք իրանց չենք տեսնում, լավ, մենք տեսնում ենք այդ move edge հրամաններն ենք տեսնում, որոնք պրոցեսորի ճարտարապետության մաս են, instruction set architecture, instruction set, դրանից ներքև չենք տեսնում, ի՞նչ էս կարա ասեցի բեռնի քեշի մեջ, դա NMU-ն է որոշում, հա, պրոցեսորի այն մոդուլը, որը ուսումնասիրում բազմաբանում, ի՞նչ է գործնա, իր ալգորիթմներն է, բան, մենք դրա վրա չենք կարող ուղիղ ազդել. Բայց դուք կարող եք ձեր ծրագիր այնպեսին գրել, որ ինքը միշտ քեշում լինի. Հա, դա արդեն ձեզնից է կախված. Այդ կարող եք. Գնացինք առաջ. Հա, չէ, հարցնենք. Հա, հա, դա առանձին երկար փխուր պատմություն է. Ուրեմն նայեք, միշտ էնց է, եթե դուք ինչ-որ բան լուծում եք ինչ-որ բանի համար առաջարկում, ապա այդ լուծումը հաստատ վատ կողմեր ունի, ոնց որ դեղ եք առնում, հա, դեղի վրա գրած է, չէ, հակասություն դեր, ասենք, նաև ես ուզում կարող մեռնեմ, այս դեղը խմեմ մեռնեմ, այնքան հակասություն կա, դեղը լապեն, այսինքն հա, ինչ-որ բաներ արագացնում, բայց օրինակ, հիմա պատկերացեք երկու քոր նույն հասցեն քեշեն արել էլ մեկի մեջ, ամեն մեկի իրա էլ մեկի մեջ, մեկը փոխել է, մյուսը դեռ չէ, դեռ ո՞վ կլինի, հետևաբար քորերը իրար մեջ պետք է ունենան ինչ-որ կոմունիկացիա, ու պարբերաբար դեռ հարցն ասենք հասնեն կարող է կոմոդ էլ կա, կարող է փոխվելա, կլինի այդ նորը 10, հակառակ դեպքում չի աշխատի, հա, շեր չի, լավ, ամեն մեկի իրան ունի, բայց եթե հանկարծ մեկը փոխվելա, մեկը չէ, բոլորը պետք է իմանան, որ փոխվելա, թե չէ ձեր ծրագիրը ճիշտ չի աշխատի, լավ, ի վերջո օպտիմիզացիան ի՞նչ է, ասում եմ ավելի արագ թող աշխատի, բայց ճիշտ աշխատի, չէ, եթե օպտիմիզացիայի պատճառով ծրագիրը ցածր աշխատի, ու օպտիմիզացիանում էլ պետք Այո, այդպեսի պրոբլեմ, կոչվում է քեշ կոհերենս, հա, դա այն է, երբ կան քեշեր, որոնք նույն տվյալը կարող են պարունակեն, եւ պետքա պրոցեսորների միջև կոմունիկացիա ապահովել այդ քեշերը սինխրոն պահելու համար։ Դա պրոբլեմ, հա, հենց ես ինչ ասում եմ, մեջը պրոբլեմ կա, որովհետեւ բոլորը ինչ որ բաների լուծումներ են իրանք պրոբլեմներով։ Ու մեկը էլ երեքում մենակ ենք տեսա, որ մտակերն է։ Չէ, գալիս է ամենավերը, որովհետեւ պրոցեսորը հենց հիմա է տվյալը ուզում է։ Ու քանի որ ինքը մի քիչ հետո էլ ադա երևի ուզելու դրամը իհամ դնում են L1-ում։ Ու L1-ում մեկին հանում են ուղարկում են L2, L2-ում է եթե տեղ չկա, մեկին էլ ուղարկում են L3։ Այդ թե L3-ում է տեղ չկա, մեկին ուղարկում են main memory։ Իսկ եթե main memory-ում էլ տեղ չկա, swap out են անում hard disk-ի վրա։ Իսկ եթե hard disk-ի վրա էլ տեղ չկա, ասում են out of memory։ Այսինքն ասեմ վերջացավ հիշողությունը։ Այո։ Process-ը քիլա լինում, հա։ Ոյ։ Նայեք, պրոցեսը օպերացիոն համակարգի օբյեկտ է։ Երբ ինքը փակվում է, այս մասին մենակ օպերացիոն համակարգն է իմանում, հա, պրոցեսը այդ մասին չի իմանում։
հետևաբար ինքը քեշի մեջ կմնա այնքան ժամանակ, մինչև քիչ-քիչ բրսեն հանեն դուրս։ Դա հիշողություն չի, որ օպերացիոն համակարգը կարա մաքրի։ Ինքը RAM-ը մաքրում է, հա, բայց դա արդեն պրոցեսորի մեջ բեռնված է։ Ճիշտ ասած, ես չեմ կարող, ասեմ, ինչ որ հատուկ ինտերֆեյս կա, որով կարելի է քեշը ինվալիդեյթ անել, ես չգիտեմ, հա, հնարավոր է, որ կա, բայց ես դրան ծանոթ չեմ։ Բայց շատ ավելի նուրբ հարց է, այսինքն հարցը լավն է, որ պրոցեսը փակվեց քեշը, ինչ, հա, ես էլ եմ ունում, երևի։ Այո։ Չէ, չէ, context switch-ը պրոցեսորի խելքի բան է, չի, լավ, ինքը չի իմանում, որ context-ը փոխվել, դա օպերացիոն համակարգն է անում։ Հա, հա, հա։ Trader-ից փոխվելու դեպքում process-ները եւ այսինքն processor-ը կարա այդ մասին ուղղակի չի իմանա։ Ինքը ոչ մի բան քեշերի չի անելու։ Լավ, դրանք առաջ։ Մի երկու բան էլ կա, հա, դրանք էլ ասեմ։ Ինչու եմ փոխել։ Ահան, ուրեմն ես մի հատ մեկը կա, prefetch-ը իր անունը։ Ծանը գործ է անում։ Ինքը անընդհատ փորձում է RAM-ից բեռնել, նախա բեռնել, հա, prefetch անել։ Այն բաները, որոնք դες երևի պետք են գալու։ Ոչ թե հենց հիմա դիմել եք, պատկերացնու՞մ եք։ Օրինակ դուք 4 տիկրի վրա եք գնում եք, դիմեցիք առաջին էլեմենտին, դիմեցիք երկրորդ էլեմենտին, ես prefetch-ը ասում եմ, իրոքը ես ոնց որ գլխի ինգա, հեսա դուք երրորդին եք դիմելու։ Ու գնում է երրորդը մինչև ձեր դիմելը վեր, ինքը դեր բան է, ինքը զուգահեռ աշխատում, հասկանու՞մ, չէ՞, prefetch-ը զուգահեռ աշխատում, օրինակ ALU-ի հետ։ Kinder ALU-ն վերագումարում, prefetch-ը RAM-ից վերանել է կարդում։ Ու դա շատ ավելի դանդաղ է իհարկե։ Այսինքն ինքը փորձում է առաջ ընկած, ձեզնից առաջ RAM-ից կարդալ վերի լեսնի քեշը։ Մեկ էլ դուք դիմեցիք երեք հատ էլեմենտի, հետո սկսեցիք հետ գնալ։ Ենթադրեն ինչ որ անջորնի ալգորիթմ է, Q sort է ինչ որ, որտեղ ես ցակուցիվ հարցերը եք դիմում։ Prefetch-ը նայում ասում է, «Բայ, բայ, բայ, Elenco-ն չեն գնում, հիմա Elenco-ն են գնում, ալի գնալ հիմա Elenco-ից կսեմ վերել լսել RAM-ը»։ Լավ, ու եթե ձեր ալգորիթմը իրոք շատ վատն է, ու դուք ես ցակուցիվ հարցերը եք դիմում։ Օրինակ, link list exakel ha link list-ի վրա ու գնում եք ձեր պատկերացմամբ դուք հերթով գնում եք, բայց իրանք հիշողության ծրված հասցնելում են ու prefetch-ը չգիտի ինչ անի, դուք այնտեղ խառախուրի հասցնել եք դիմում, ստացվում է ինքը չի կարողանում լցնել ձեր քեշը, հա, քեշը լցնել ձեր տվյալներով։ Պատկերացիք, եկեք օգնենք prefetch-ին, լավ, ինքը լուրջ ցաներ գործ արում, ինքը ամենադանդաղ գործն է, ինքը RAM-ից կարդում է, լավ, այդ ամենադանդաղ գործն է։ Չէ, ստամ ասում ենք հանդած սպասվա, բայց լավ, ծանր բաներ է վերում RAM-ից, լավ, մեծ-մեծ տվյալներ։ Ուրեմն prefetch-ը դենց աշխատում, ինքը փորձում է շաբլոններ գտնել, լավ, դուք դիմեցիք ինչ-որ հաստերի, հետո մի հատ ինչ-որ հաստերի, ինքը ունի տարբերությունն է նայում, ասում է, հա, այսքան բայց, հա, երրորդին էլ դիմեցիք, ասում է, վայ, էլի այսքան բայց է տարբերությունը, հաստատ չորրորդը պլյուս այսքանն է լինելու ու գնում է դա բեռնում է։ Իսկ եթե չի կարողանում շաբլոն գտնել, ապա գոնե ուղղությունն է հասկանում, հա, ասում է, աճում են հաստները, գնամ են դիմացի բաներ դերեմ դստեմ քեշերի մեջ։ Լավ, ու դուք եթե ցենս ցախուցի բաներ եկանում, ապա իրան չեք օգնում, ինքը չի կարողանում դեզ էֆեկտիվ ձևով տվյալներ մատակարարի։ Տվյալ չէ, էլի հրամանն էլ, հա, այսինքն եթե ցախուցի գոուտուներ եք դնում ձեր կոդի մեջ, անկապ միտեղից միտեղ թռնում, ապա էլի կոդը չի հասցնում պեչանի, պրեֆեչանի։ Պատյաճիկ կոդն էլ է, հա, պրոցեսորի տեսակետից տարբերություն չկա, կոդը թեթևալ է, RAM-ից ինչ որ բան պետք է կարդալ։ Լավ, եկեք օգնենք prefetch-ին, լավ, ինքը մեղ կա, տեսեք ինչքան գործ անում։ Բարձր, ոչ մի հարց չկա, նորմալ է։ Հա, վերում է RAM-ի քեշի մեջ։ Չեմ կարա ասեմ, որ մի քեշի մեջ։ Երևի էլ մեկի, բայց ամեն դեպքում։ Դրանք առաջ։ Սա ամենավաղ տեղն է, կոչվում է out of order execution։ Ուրեմն մի կողմից մենք գիտենք, որ պրոցեսորը մեր հրամանները հերթով է կատարում, մյուս կողմից մեկ էլ out of order, այսինքն հերթը խառնելով, հա, հերթից դուրս execution։ Պատկերացիք, մի քիչ առաջ ասում էինք չի կարա կամպիլատորն ենց դարձավորի, ես ասում էի չէ, բա որ ձեր ծրագրի սեմանտիկան խառնում է, մեկ էլ պարզվում պրոցեսորն է դա անում, պրոցեսորը վերցնում է ձեր հրամանները, նայում ասում է, այ, երեք X-ի շուտ անենք։ Բայց չի խախտում ձեր ծրագրի լոգիկան, լավ։ Դուք պատկերացրեք ինչ կարգի ինժեներական գործ է արած, որ հրամանները ասենք հերթով գալիս են, մտնում են, հա, պրոցեսորը կարդում է, հետո ներսում խառախուրը կատարվում է, ու արդյունքների ֆիքսացիան տեղի անելու նույն հեթականությամբ, որով հրամանները դուք գրել եք, արդյունքների ֆիքսացիան, այն որ մանիֆոլդ նեման ֆիքսում վերջում գրած էր, ինչ է գրած, թոր, հա, այս թորը
տեղյանը նույն հերթականությամբ բոլոր հրամանները եկել են։ Պատկերացիք, չպատկերացիք, պատկերացիք բանկա մի հատ սպասարկող կա ու 1000 հոգի մտնում են, կտրոնը քաշում են, մոտիկանում են։ Չի եղել տենց բան, որ դուք մոտիկացել եք, ինքը ասել է, հա, գնացեք վճարում արեք, եկեք։ Ու հաջորդին ասում սպասարկել։ Մինչև դուք կգնաք, վճարումը կանեք, կգա, գնա երկար ատևում, ու ինքը չի ասել ու սպասի, ինքը հաջորդին ա վերցնում։ Կամ ինքը նայում ասում ժողովուրդ, ում ոս կա այս ձևի գործարք, մեկ ասում ա իմ, ասում այ դու գնա, այս ինչի մոտից, այս ինչը վերցրու, նոր արի։ Պատկերացիք, հերթից դուրս մեկին սպասարկեց, բայց ինքը ձեր հերթը այնպես շատ հետ չկսես, չէ՞, եթե անկյաս լինենք։ Հասկացաք, չէ, նկատի ունեմ, որ ինքը ուղղակի կարա բանանի, ասենք, օրինակ, նայում այս հրամանների մեջ, մի հատ հրաման կա, մի քիչ հետո է գալու, այնտեղ գրած ռամիս պետք է կարդալ։ Մի քիչ հետո է գալու այդ հրամանը։ Իրան առաջ են բրդում, իրան միանգամից սկսում են pipeline-ի մեջ, ասում են, «Էս մաքուր գործը արեք, էլի ինքը ռամի հետ է աշխատում, մեզ կա, բան եկեք առաջ քսենք մի քիչ»։ Ոչ մեկի չի հանգարում, ռամի հետ ասենք, հաթու գնա, իրան ռամի են սպասել, բայց չի կանելու, ռամին պետք ասենք կարդա ու սպասեն։ Քանի դեռ սպասում են pipeline-ի մեջ, այն մյուս հրամանները կկատարվեն։ Ինքը ուղղակի կլրվի, բայց կարևորը հասկանալ հրամաններից որն է, որից կախված։ Այսինքն կարող է մի հրամանի output-ը մյուսի input-ն է։ Այդ այս դեպքում չեք կարա առաջ գցեք, մեկին չեք կարա առաջ գցեք, եթե այն մյուսի output-ի վրա է ինքը կախված։ Ուրեմն, այս out of order execution-ը ասած, մի հատ FIFO-ն է, ասենք 200 element-անոց, որի մեջ լցվում են ձեր հրամանները, որոնք prefetcher-ն ու decoder-ը բան են իր հետ աշխատելով վերել են լցրել են։ Հետո նայում են այդ 200 հատի մեջից կան անկախները, եթե կան, ապա կան մեջներ այնպիսի, որոնք երկար են տևելու, եթե կան, ապա իրանք գցում են առաջ, միանգամից բեռնում են pipeline-ի մեջ։ Վերջում արդյունքները ուղղակի է պետք է fix-ի, ասում ասում միրոպե, միրոպե, ով է առաջինը, այ դու, արի քո արդյունքը առաջին են գնում։ Բայց այստեղ մի հատ էլ ենթախնդիր կա, կոչվում է register renaming։ Եթե հետաքրքիր հարց կարծակ, հա, այնտեղ բայց երկու հրաման նույն ռեգիստրի հետ են աշխատում, բայց իր հետ կապ չունեն։ Պրոցեսորը ընդ ներսում լիքը shadow ռեգիստրներ ունի, որոնց մասին մենք բոլորը չգիտենք, ինքը ներսում rename անում ձեր հրամանները, բան, եթե հետաքրքիր է իրոք կարծացեք, էլի այնտեղ շատ բարդ աշխարհ է, հա, մի հատ այնպիսի բարդ աշխարհ է, որ ես ինձ բան միտք ունեմ, ասեմ պրոցեսորը այնքան բարդ է, ինչքան ամբողջ համակարգիչը։ Բարձության առումով իրանք իրար համարժեք բաներ են։ Լավ, ինքը քուտուր բանը քան բարձր։ Ու այդ լրիվ hardware-ով արած։ Այսինքն դրագից չի գրած, հասկանում եք, պայալնիկով են արել։ PHDL-ով, hardware-ի լոգով, ես չգիտեմ ոնց են դրանքանում, ես դրա մասին եթե չեմ, լավ, մենք hardware-ի մասին չենք խոսում, մենք խոսում ենք ծրագրավորման մասին, hardware-ին նայելով ծրագրավորողի աչքերով։ Որովհետև ինչ որ մեկը այդ գործը անում է, ես չեմ պատկերացնում իրանք կյանքը ինչքան դաժան է։ Իրոք բխուրած։ Դա ուրեմն որ հերթականության մտան նույնով ի վերջո դուրս են գալու, թե չէ մենտրագի լոգիկա, սեմանտիկա կխախտվի, այնպես լավ բարքա։ Բայց ներսում պրոցեսորը կարա մեկին առաջ գցի բանալ ու զուգահեռացնի այդ pipeline-ը բեռնելու process-ը, այդ դրա հաշվին ալինում, հա՞, ինչպես նաև։ Պատկերացինք, զուգահեռ լիքը խառը հրամաններ անում, բայց հիշելով հերթականություն, որպեսզի վերջում հանկարծ բան չփոխվի։ Շատ լավ։ Եվ մի երկու բաներ մնացում եմ առաջացնենք։ Այս ամենամիստիկ էլեմենտն է, կոչվում է branch predictor, ուրեմն ինքը էս մի հատ խրուստալի գնդակ դինի չի դեմ կամ ո՞նց գուշակում է։ Այդ որ դու գրել եք if չկատարելով դեռ, հասկանում եք, ինքը ասենք պատկերացեք, հա, այդ pipeline-ի մեջ ինչ որ հրաման մապտի բերեմ բեռնել, հա, հաջորդը բերեմ, թե A-ն մեկը if-ի տակինը, թե else-ի առաջին, հասկացա՞ք, if-ը զագրած։ Հիմա ես ինչ իմանամ, հենց չեմ ստուգել այդ պայմանը, որովհետեւ պայմանը ստուգել է, կարող է կախված առ ռամից, որ ելնելու 200 քայլ հետո։ Բայց լավ, հիմա ես ինչ անեմ։ Ուրեմն, ասում են այդ branch prediction-ն, ասում են, ի՞նչ ես կարծում։ Ո՞վ կլինի։ Ու ինքը նայում է այդ իր բանին, ասում է, «Այո, ի՞նչ թվում է, որ այս հրամանը, այս պայմանը ո՞վ կլինի»։ Ես որ փոքր էի, branch prediction-ի մասին ինչ-որ բան եմ լսել, ասում են, «Դա քրքիր է»։ Այն ժամանակ նույնիսկ մեխանիկական ուսուցում բառը դեռ չկար, այդքան փոքր էի, էլի ասում եմ, «Ի՞նչ ես չանում»։ Ո՞նց է ինքը գուշակում, հասկանում եք, գուշակում է, predict է, բառացիոր է, ասում գուշակում է ինքը։ Գիտեք ո՞նց է գուշակում։ Հա, ուղղակի հիշում ասում եմ, նախորդ անգամ ես հրաման եմ ինքն հասնել, մի անգամ տեսել է, ֆոլս է եղել։ Երևի ես անգամ էլ ֆոլս կլինի։ Ասենք քի, ֆիֆթի ես անգամ էլ, հասկանում եք, ոչ պայման է գրել, կամ մեծա զրոյից։
Predictor-ին հարցրել եմ, ասում ասած անգամ անմեծ ա եղել զրոյից, երևի ես անգամ էլ կլինի, բայց -1 ա եղել, կարող արդեն զրոյից փոքր ա, ինքը ինչ իմանա, օրինակ նայեք, ցիկլ է գրել, հասում որ ասում ցիկլ ա, ինչ ա ցիկլը, 10 անգամ տեղի ունի պայմանը, քանդերին փոքր ա 10-ից, հա, 11-րդ անգամ տեղի չունի, հիմա բրեջ Predictor-ի տեսակետից որ նայում եք, ինքը առաջի անգամ նայում ես, ո, էսի true էր, երկրորդ անգամ հարցնում են նրան, ասում հա հա true ա, երրորդ անգամ ճիշտ ա, չորրորդ անգամ, 9-րդ անգամ ճիշտ ա, 10-րդ անգամ պարզվում ա սխալվել ու դրա պատճառով pipeline-ը լրիվ դատարկվում է, հա, ինքը սխալվել ա, այսինքն ինքը ասում հա հետա գնալու վերը, պարզվում ա չի գնում, մենք հաջորդ հրամանին ու pipeline-ը պետք ա դատարկել։ Դրա համար բրեջ Predictor-ները մի քիչ ավելի խելոք են սարքում, դե քանի որ processor սարքողները գիտեն, ձեր գրաֆիկները այդպեսին են, չէ՞, ճիշտ ո՞ր ա, 10 անգամ նույն բանը անում, 11-րդին դուրս ա գալիս։ Ասում են Predictor-ը թող ունենա իներտություն։ Պատկերացիք ասում ա ինքը 10 անգամ true ա եղել, եթե մի հատ false եղավ, ինքը թող մի քիչ շեղվի դեպի false-ը, բայց հլը որ ասի հա true ա, խի, որովհետև որ հաջորդ անգամ եկաք այդ նույն ցիկլը սկսեցիք նորից անել, false-ով չսկսեք, ինքը ասի հա, ես հիշում եմ, ասած անգամ ոնց որ դենց մի անգամ, բայց հա, հիմնականում true ա եղել, այդ վիճակագրությունն ա, էլ այդ իներտությունը իրան օգնում ա, որպեսզի այդ մի հատ ցիկլի ավարտի այդ հրաբանին պայմանի պատճառով ինքը չխառնվի և հնարավորինս հələ որ ճիշտ աշխատի, լավ, ինքը ոնց որ մի քայլ գալիս է դեպի false-ը, բայց պետք է երկու քայլ գա, որ դառնա false, հա, ոնց որ հələ որ true-ը ավելի շատ, քան թե false-ը։ Ու ոչ մի էսպիսի հնարք չկա, լավ, ինքը ուղղակի այն մայր գրառումները ասում է, true կլինի։ Եվ իրականում ինքը ամենավերևում է։ Այսինքն բրեջ Predictor-ն ասում, որ հրամանը պետք է բեռնել RAM-ից, լավ, ոչ թե ուղղակի հաջորդը։ Այլյան են հարցնում, ասում են, որը բեռնենք, ինքը ասում է, դի բեռնում են դեկոդ են անում, բայց ոնց որ ինքը ամենավերևում ա գտնվում։ Էսքան հասկացանք։ Հա։ Չէ, կարող եք։ Եթե նայեմ օրինակ 2-ն բերես լսնես բանի մեջ, pipeline-ի մեջ։ Համապատասխան բաներով էլի։ Վստահ չեմ, որ այդպեսի բան արվում է։ Չնայած կարող է սուպերսկալարի վրա դա հնարավոր լիներ, երկու տարբեր pipeline-երի մեջ երկու ճյուղերը զուգահեռաբար բեռնեիր, որը կլնի կլնի, բայց դա կարող է ավելորդ ռեսուրսի ծախսում, որովհետև դու նայ գոնե հոսանք ես չէ ծախսում, հոսանք ծախսելու ես, թե ինչ որ չլինի։ Այսինքն լավ ժամանակ, ասենք թե չես ծախսում, զուգահեռաբար ալին, բայց խոսանք ես ծախսում։ Ու դրա համար կարող է այդպեսի բան չանել։ Չէ, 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 մի օբե, Predictor-ը ասես, էսի, էս են վերում, այլ միշտ չեմ վերում։ Բայց չէ, հասկանալ եք, ինչ որ մի բան ասես, էսի վերես, չէ։ Հմ։ Այսինքն ինչ որ մի բան ասես։ Լավ։ Բայց ոնց որ եթե սա դեր ա, ունեմ գերնեմ անեմ, չէ։ Հիմա կարելի է անջուրս դեյ, վերցնել ոնց ասես, երկու հատ Ես դրա մասնագետը չեմ, կարող է կան պրոցեսորներ, տեսեք, միշտ այդ կարող կա, հա, որովհետև այն ինչ ես ասում եմ, դա ինչ որ մի հատ, ասենք, մոտեցում է, որը Intel-ը օրինակ անում է, կարող է AMD նույնիսկ է անում, որովհետև դա արդեն ճարտարապետության մաս չի։ Բայց ես չեմ լսել, որ այդպես բան անեն, զուգահեռաբար երկուսն էլ դեռ են, հա, այդպես հիմա ես չեմ լսել։ Հա։ Պրոցեսների չէ, էլի, մի օրը ինչ պրոցեսների հետ։ Հրամանների հետ, հա։ Դե, եթե ասում, այդ out of order execution-ի դա շատ ուժեղ կարազի է, թե երկուսից էլ երկու ճյուղից էլ հրամաններ բերենք լսենք, իրան կարող խանգարեն այն մյուսներին ու բլոկ լինի, հա, պրոցեսը, ասենք, երկու հատ հակասող հրաման ունենան։ Խնդիրը լուծված ասենց, Predictor-ը 90%-ի հավանականությամբ ճիշտ է գուշակում։ Ընդ որում, ամենա, այ դեպ գիտեք ոնց են արել, ամենաառաջի Predictor-ը մի անգամ դες մեկի փոքն էի դեսում, ասում ա, ուղղակի ասում ա, random prediction-ով
85 հարյուր տոկոսանոց բան ենք ստացել արդյունք, հետո սկսեցինք լավացնել ու հիմա 98 հարյուր ինչքան, այսինքն պրեդիկտորը համարյա չի սխալվում, հետևաբար, ինչը, այ ինքն էլ չգիտեր խիերտ ես, բայց ինչ որ տեսպի բան էր ստացնել, ես իրա ասացնեմ ասում, այդ մարդը ինտելի ինչ-որ արխիտեկտներից մեկն էր, հայ չգիտեմ ինչքան էր մեզ խափում, բայց ինչ-որ տես բաներ էին ասում. Տարող սրտի ես ինքս երբեք չեմ սարքել դրանցից, որ ձեզ պատմեմ, թե դա ինչ պրոբլեմներ ա ունենում, ոնց են դա անում, այո։ Չէ, պրեդիկտորին հարցրում են հաջորդ հրամանը որը կլնի, ինքը ասում է տիֆի տակի հրամանն ա լինելու։ Հա, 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 չէ, էտի կապ չունի, չէ, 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 տարբերություն չկա, պրեդիկտորը նայն, անցած անգամ այդքո իֆի կատարման արդյունքն ա հիշելու, եթե իֆը ցիկլի մեջ ա, հա, ապա անցած անգամ ո՞նց ա եղել, այ դրա վրա ա հիմնվելու, իսկ եթե մի անգամ ա այդ իֆը հանդիպում, պրեդիկտորը ա տպստեյության ուղակի հենց այդ բանն ա, այդ գումն ա իրան օգնելու, այ եթե առաջի անգամ ա տեսնում, չունես վիճակագրություն, ոչ մի բան չգիտի, թե ժամանակ ինչին ա նայում, արդեն չգիտեմ, երևի գնդին ա նայում, ասում ա, հա, ցու կլնի, որովհետև դեռ չունի վիճակագրություն։ Այսպես միաց են ասում, ժամանը չէ, հա, դրա հաջորդ էկոները կամ էլզի մեջինները։ Դե չէ, ինքն էլ ա պայպլայնի մեջ, հիմա կատարման ինչ-որ փուլում ա գտնվում, բայց ձեր արդյունքը չունենք, համեմատության գործողությունը բուն դեռ չի եղել, որովհետև ասենք արգումենտ էս մեկը ռամից է, ու սպասում ա, նորմալ ա, սպասում ա, բոլորը չեն սպասելու, դրա համար պրեդիկտոր ասում ա, հա, ճիշտ ա լինելու, հաջորդ հրամանը բերեք հենց կարծացեք, լավ, հա, ես այնտեղ չգիտեմ, բայց ինքը պետք ա արդեն լինի պայպլայնում, հակառակ դեպքում իմաց չէր ունենա հաջորդ հրամանի մասին խոսալ, լավ, եկեք գնանք առաջ, ոնց որ արդեն սկսում ենք հոգնել, հա, շատ անյութը, հիմա այսքան բան իմանալուց հետո, եթե նորից նայենք այս կոդին, նույն կոդն ա, սինտեքսի սխալ դեռ չկա մեջ, F ուժեն հայտնի ֆունկցիաներ են, X ու Y-ը կարևոր չի ինչեր են, ի՞նչ է կարծում դեռ ի՞նչն ա սխալ, հա, հա, չի երևում, C-ին վերագրած ա ինչ-որ բան, այսի D-ի ա, ըհը, նայեք ինչն ենք վատանել, մենք, օրինակ prefecture-ին ընդհանրապես չենք օգնում, մենք ցիկլի մեջ մի հատ C-ին ենք դիմում, C-ին, C-երը ինչ ա, հաջորդական հիշողություն են, չէ, թե C-ին դիմում ենք, prefecture-ը գնում ա C-ի հաջորդները բերում ա լսնում ա քեշի մեջ, հաջորդ քայլին դիմում ենք D-ին, ինքը այդ շատ մեծ հավանականությամբ ինքը դեմ վերելու ա ու նույն տեղում ա լսնելու, որտեղ քեշը փոքր ա, ինքը ուղղակի ջնջելու ա C-ն կամ միջացնելու այլ երկու տեղը D-ն ա վերելու, հաջորդ քայլին նորից C-ին ենք դիմում, ինքը գնում ա S-ի ա վերում, այդ մեկ, հաջորդին են մեկն ա վերում, ու սենց անընդհատ մենք միջոր վատ ենք անում, լավ, այսինքն մենք prefecture-ին չենք օգնում, որպեսզի ինքը արագացնի մեր լոուդանելու գործը, հիմա ո՞նց արագացնենք սա, ճիշտ է, գիտեք երկու ցիկլի ի՞նչ կծել, ցեն ու դենի այդ ի՞նչ կապ ունեմ որ հավաքել եք ցիկլի մեջ, հա, տրոհիկ երկու ցիկլի, առաջին ցիկլը մենակ ցեյվրով կգնա, ցեն ամբողջությամբ այդ հասցեն իր այդպես հա հիշողության մեջ կլեն, կարակ հակառակ մոդելը պատկերացնենք, աչք կողմում այն ինչ-որ զանգված է, ավելի երևի շոշափելի կլներ, տվյալները աչք կողմում գրած լինեին, ոչ թե ձախ, տարբերություն եւի չկա, բայց ամեն դեպքում հաջորդական հիշողությունը ինքը ամբողջությամբ քեշի մեջ կլինի, վրա իր գործականիկը վերջացնի, հետո կանցնի հաջորդ զանգվածին, պրեֆեկտորը կգնա այդ զանգվածը կբեռնի, դրա վրայով կգնա եւ երկուսն էլ կպարզվի քեշի մեջ էին, պատկերացրեք ինչ ֆանտաստիկ, այսինքն ուղղակի ծրոհելով այս ցիկլը երկու ցիկլի դու կարող ունենաս այսպիսի արագագործություն, կամպիլատորը երբեմն ձեզ առաջարկում ա, որ կամպիլատորը օպտիմիզացիաները միացնեք, ինքը ասում ա գիտես ստեմ մի ցիկլ ունես, կարող ես ցիկլը կիսենք, ու դու կարող ես ասել հա դու կիսի օպտիմիզատորը, ասես դու հա դու ասես դիստրիբյուտոր ա, բանա ոնցի կոչում դիստրիբյուշն ա, ինչա ինքը ցիկլը կարող ես երկու ցիկլի, որ քիչ իրացիտ ամեն մեկը ավելի լավը լինի,
Բայց դու կարող զերով էլ անեք, ակնհայտ է ասում, արդեն գիտենք։ Լավ, հաջորդը։ Նայած թե ինչ օպցիաներ կտաս, նայած ինչ կամպիլատոր կլինի։ Կամպիլատոր կա կարա ձեզ առաջարկի, եթե դուք տված ունեք օպտիմիզացիայի հատուկ loop distribution-ի կամ vectorization-ի ինչ-որ բաներ դուք իրան տաք, ինքը ասի գիտես կարա ինչ-որ ավելի լավ անեին։ Եթե մի հատ այս էլ օպցիա էլ տայիր, բայց կարողա բան չասի էլի, կախված արդեն իրականացումից, չէ՞, բայց եթե մենք դրա հրավորողն ենք, մենք մեր կոդի տեսն ենք, եկեք ներս գրենք, որ կամպիլատորի վրա չմնա այդ, ի՞նչ չեն կարող մենք օպտիմալ գրենք։ Բայց ամեն դեպքում այդ տեղը արդեն իր հետ կապված օրոցն է, չէ՞։ Ինչի հետ կապված։ Իր հետ կապված օրոցն է։ Ի՞։ Հա, այսինքն կերպնակի անգամ հաշվի չենք բանում, հա, բայց մեկ այլ քարեր անում էինք։ Հա, բայց այդ մոտով երկու անգամ ներքնի անցավ։ Հա, դեն այ միշտ կա այդ հարցը, լավ, ոնց է, այսինքն ցանկացած լուծում իր մեջ պատնակում է խնդրեմ, լավ, հիմա էլ դրանից է, որ քիչեցինք, հա, երկու անգամ է ին։ Օրը։ Հա, ին ռեգիստրում է երևի թե։ Լայք, եթե շատ խորանան կարողա բացվի, որ այ մի քիչ այսպես որ ընդան են կարողա լավ, չի, բայց առաջին հարցից ցույց է բավականին լավ սահուն կունենան, բայց ռեալ պետքա փորձարկել որ իմանան։ Բայց հա, երևի փոքր, հա, համաձայն եմ, ուտը փոքր դիվ է, ճիշտ է, որ 1000 գրասին է, հասկանայինք, որ լավ է, մեծ տվյալները կտոր կդրմվի, ոչինչ, լավ, ուտը նորմալ է, հիմա ասել ինչն է սխալը, հա, ասել է հակառակն է, նայեք, առաջի ցիկլի մեջ չէի դարով գործ ենք անում, գնում ենք առաջ, ուտը, որ մեզ լիներ, ավելի պատկերն որ կլիներ, այսքան պրեֆեչըը, այն հեռու կտորներն է բերում քեշի մեջ լսնու, հետո մեկ էլ ասում է գիտես նորից սկսեցինք, նորից այդպես սկիզբ, ինքը սիպած գնում է զանգվածի սկիզբն է բերում, հա, իսկ եթե մենք միավորեինք այս երկու CI-ի հետ աշխատող տողերը մի հատ ցիկլի մեջ համետի հարցը մի հատ կներ համել CI-ին դիմելուց ինքը հաստատ կներ քեշի մեջ, հա, պրեֆեչուրը մի անգամ կբերեր ու դրանով մենք իրան կօգնեինք։ Լավ, երրորդը ստեր ինչն է ված, ստեն վատա էն, որ ճուղեն են շատ։ Այսինքն պրեդիկտորին մենք ավելով տեղը կարաբերնում ենք, հնարավոր, ինչ-որ ելքերով, ընդվորում նայք, եթե վայլը մի հատ պայմանը, ինչ-որ կմբայն անեք մի ձև եվով բանով գրեիք, իմպլիկացիա, չի գրեմ, մի ձև գրեիք վայլի են, թույի փոխար են, միատ պայման գրեիք մարդավարի, Predictor-ը ոնց որ ավելի լավ կաշխատեր դրա հետ։ Ինքը մի անգամ կներեք, ասես, «Բայց ծույլ է, հաջորդ անգամ կասես, հա, ծույլ է, նորմալ է»։ Իսկ եթե դուք տարբեր տեղերում տարբեր պայմաններով բրեյքեր եք գրել, հավանականությունը, որ դրանից մեկն ու մեկը կարա մեկ էլ հանկարծ ֆոլս լինի, ասեն ոնց որ հիմա կարող է երկու, չի կարող switch անել, հա, մեջի case-ը, ամեն case-ի մեջ գրած է բրեյք, ասենք, մատերիալ տակի դոնցեն դուրս գալու, չնայած լավ case-ի մեջի բրեյքը հաշիվ չի լավ գրել։ Իսկ ֆազերի մեջին դեր։ Ուրեմն, եթե հնարավոր է աշխատեք տենց գրել, որ brand predictor-ը դες ճիշտ հասկանա, լա։ Այս առավելը ված եթե go-to գրեցիք, այսինքն ասում որ go-to-ն լավ չի, go-to-ն լավ չի ոչ նայն այն պատճառով, որ ծրագրավորողի համար կոդը դաշնում անընդհատելի, բրես պրեդիկտորի համար դաշնում է կատաստրոֆա, գրում մեկը օփ առանց պայմանի, հա, go-to-ն առանց պայմանի անցումնա, չէ՞, իրանք բրես պրեդիկտորին ճերել հասնում, այսինքն ինքը շատ իմանա, որ պայման չկա, ինքը որտեղից իմանա, կարող ենք մտածենք, բայց եթե անցած անգամ տենց ա եղել, ապա այս անգամ էլ ավտենց լինել, չէ՞, առանց պայմանի ա։ Բայց եթե դուք ցիկլի մեջ չեք այդ գոուտուն գրել, հա, պրեդիկտորը չգիտի, լավ, ուրեմն ռենդոմ է։ Եթե առաջի անգամ է տեսնում, ինքը չգիտի, դու մա կգնա, թե չէ, այսինքն խալեմ ասում։ Ինքը միշտ գնալու է։ Հա, չէ, գոուտուն, հա, գոուտուի դիմաց հիմնական մի փաբիդասինում, չէ, if հետո գոուտուս ասում ավելի պայման ունեք։ Ուրեմն գոուտուից խուսափելու պայման պատճառներից մեկն էլ է դա, որ հա հիմնականում գոուտու նշանակում է գնալ եսիմուր, իսկ այդ եսիմուրը նախքարա քեշում չլինի, չէ, հետո այդ պրեդիկտորը կարող ասկալվի եւ այլն։ Դրանից աշխատեք կանխատեսելի կոդ գրել, հա, այնպես կոդ գրել, որ execution-ը պրոցեսորը կարողանա կանխատեսի, ասեն իմանալով, որ պրոցեսորը այսպես բաներ անդեղանում։ Լավ, մենք իրան փորձենք այս բաներից հեռու պահել։ If մի գրեք, լավ, եթե կարելի է չգրել, if մի գրեք։ Այս մի հատ բանը կամ ամեն անգամ որ եթե գրում մտածեք, այն հիմա այդ պրեդիկտորը կարող է բանանի, հա, այսպես խալվի։ Փորձեք օգնել։ Լավ, մի հատ էլ անցնենք առաջ, խնդրում եմ։ Հիմա ինչու չօգտագործել սենս լեզուներ, կարա՞ք ասեք։
Ահա, նախ ինչ ինտերպրետ ասվող են։ Այսինքն այս այս սա ինչի մասին խոսում էինք, լրիվ անիմաստ է, եթե դուք հանգած ընդեղ ասենք Python-ով եք գրել, որի ինտերպրետատորն է աշխատացնելու։ Դուք մտածել եք այդ քեշերի բաների մասին, ինչ որ օպտիմալ կոդ է գրել, ինտերպրետատորը ինչ ուզում է անում, այո, դուք ոչ են գրել ինտերպրետատորը։ Ոնց ուզես էլ գրել են, բարձր ինտերպրետատորները գրել են խելոք մարդիկ ու հերերի գրել են օպտիմալ, բայց ձեր վերահսկողությունից լրիվ դուրս է։ Լավ, դուք ինչ ուզում եք անեք, ինտերպրետատորը իր ձևով անելու վերջում։ Դուք չեք կարող օգտագործեք պրոցեսորի թված հնարավորությունները։ Դա չի նշանակում, որ միշտ եւ միայն պետք է օգտագործել կոմպիլյացիոն լեզուներ, բայց նշանակում է, եթե հնարավոր է, օգտագործեք կոմպիլյացիոն լեզուներ, որովհետեւ երբեմն ասենք ես JavaScript եմ գրում, ասենք JavaScript, որ ծրագրից ավելի վատն է, հա, այն որ նույնիսկ սինթեզից նաձվելի, բայց պետք է լինում դրանով են գրում։ Շատ լավ, հիմա վերադառնանք այն մի հատ հաջորդ լայդում, ցավոք մի հատ հարց կա։ Ո՞նց է դասվալ։ Հա, C-ին վերագրենք A-ի, հետո դրան գումարենք B-ի։ Հնարավոր է, որ դա մեզ օգնի, գոնե մի քիչ կօգնի, բայց ես ավելի լավ եմ ուզում օգնենք։ Պլյուս հավասարեն, չէ, C-ի մեջ է պետք որ լինի։ Վերջինաշուն կասել, որի մեջ պետք է գումարը գրվի, սեմանտիկան կփոխվի, եթե այի մեջ գրենք, էլի։ Ասենք same pointer, հա, որը դրսից մեծը վերան, ասում են մեջը գրեք։ Ինչին կարա այի մեջ գրենք։ Զուգահեռ կարանք անենք։ Կարանք զուգահեռ անենք։ Այստե ուտածա։ Բայց մենք կարանք զուգահեռ անենք։ Հա, չէ, նայեք C-երը, իրարից կախված չեն, C-ին, C-ի մինուս 1-ից կախված չի, հետ իմ ես կարա հուշին, որ մի գուցե կարան զուգահեռացնենք, լավ, հա, բայց ոն զուգահեռացնեմ, հիմա ես տիկրը ոն զուգահեռացնեմ, հոչ եմ կարա թրեդեր սարքեմ, ուցա թրեդ սարքեմ, ոնց անեմ, այստեղ մեզ գալիս է օգնելու domain specific hardware-ը, ուրեմն, շատ վաղուց արդեն զուգահեռ ծրագրավորումը մտել է այն ամենախորքի միջև hardware-ին ամենաներքևը մտել է։ Լավ, երբ որ դուք ուզում եք, ասենք կարող եք այնամ զուգահեռացնել, պատասխան հաստատ կարող եք զուգահեռացնել, լավ։ Հիշում եք այն սլայդերից մեկում, որ ասում էինք, որ Python-ով գրած կոդը եթե C-ով գրեիք, հետո եթե Fortex thread-ով գրել, հետո միջև ինչ ամենաներքևը ինչ է դրած։ Հա, 62000 անգամ էլ ի՞նչն է։ Հասկացա՞ք։ Չէ, դե ասեմ դեռ չեմ մենակ։ Օֆենսիելը չի, ընդեղ օֆենսիելը չկա, դա hardware specific բանը, hardware-ի feature-ներն է օգտագործում, AVX extension օրինակ ինտելի, ինչա դա, vectorization-ը, են որ ասում է scalar, super scalar, այդ դրա հաջորդ քայլն է, ասում է ժողովուրդ, processor-ի մեջ ես ունեմ ոչ թե մի հատ գումարիչ, այլ ասենք 256 հատ գումարիչ ունեմ, դուք ձեր տվյալները ոչ թե բեռնեք մի հատ, sense, այլ միանգամից ան ամբողջությամբ եւ բեն ամբողջությամբ բեռնեք ինչ որ մեծ ռեգիստրների մեջ հատուկ հրամանով, ասեք այս երկու ռեգիստրը մի հատ գումարի իրար, կոմպոնենտ առ կոմպոնենտ, հա, այսինքն ինքը երկար 512 բիթանի կամ 1024 բիթանի մի հատ ռեգիստր ունի, որը 8 մասի ասենք բաժանում, դուք ասում եք այս 8 հատը միանգամից մի քայլում գումարի իրար, որովհետեւ ինքը 8 հատ գումարի ունի, ու մի քայլով, այսինքն այս Գիտեք դա ոնց արվում, մոտավորապես են, ձեզ ցիկլի բերելը գրում եք վանդականի շպրագմա, լուպ, վեկտորայս, ու կախարդանքա լինում, այսին կամպիլատրին եք հացություն տալի, շպրագման կամպիլատրի հետ պրեպրոսեսորի դիրեկտիվաներից է, որը կամպիլատրին ցուցում ատար, այս մեկ կարաս եսի վեկտորայս անես, ու կամպիլատրը եթե գիտի ձեր հարդվերը, ասում հախի չեմ կարա, հա վեիքի համար կոդա գեներացնում, Ո՞վ դուք կարող եք ինքներդ, այսինքն ոչ թե C++-ով գրեք, այլ իշնեք ներքև assembler-ով գրեք ու assembler-ի մակարդակում դուք այդ vectorization-ի հնարավորություն ունեք, դա միկրո ճարտարապետություն չի, դա մակրոն է, այսպես ասած, դա ճարտարապետության մաս է, instructions-ed architecture-ի extension-ն է։ Ոնց որ եղել է հին Intel-ի ճարտարապետությունը, հետո ասել են, ով եկեք vectorization-ը ավելացնենք, որովհետև դա թույն բան է։ Հակատակ, օրինակ կարող ենք 8 անգամ արա, այս ցիկլը մի քայլում կարարվի։ Ոչ թե 8։ Պատկերացեք 8 անգամ կարարականա, դե լավ կարող է 7, որովհետև հաշվի առնել դե բեռնել, մեռնել բանը, բայց
հաստատ հերթով չի արվի, զուգահեռ կարելի է գումարումները։ Հետո կա interleaving-ը, որը օրինակ եթե որ թե 8 լիներ 16, մենք կարենք այդ 16-ը տրոհենք երկու մասի, այս մեկը բռնենք այս ռեգիստրի մեջ, այն մեկը բռնենք այն ռեգիստրի մեջ, ու ասենք միանգամից 16-ը թե գումարի իրար։ Ու էլի կգումարեր։ Երկու քայլում ոչ թե։ Այսինքն դա շատ մեծ բան չի փոխի, բայց ուզում ասեմ, դուք 8 անգամ բան կարակարակագործություն կարող ունենաք, կամ եթե մեծ ռեգիստրներ ունենաք, արդեն 16 անգամ կարակարակագործությունը շահեք արգագործության մեջ։ Դա արդեն hardware բանը, domain specific hardware-ն է։ Լեզուն չի, լեզուն նույնն է, հա, բայց կամպիլատորը ձեզ կարա օգնի։ Իմացեք ձեր կամպիլատորը, հա, ասում են ճանաչեք ձեր կամպիլատորին, որովհետև ինքը ձեզ կարա օգնի vectorization-ի հարցում։ Պատկերացիք։ Շատ լավ։ Ելիսայդ ունենք, նա կարա, եկեք ես ճիշտ ասած չեմ իշում։ Հա, այսի ունեինք, ճիշտ է, որացել էի, սարքել էի, որացել էի։ Հա, սրամասներ խոսքրը, մեր ռեգիստրա, որի մեջ, ասենք, սկալյարը մի հատ գործողություն է կարում, այսք ինքը մի անգամի ուսած կարում անի, ու ժամանակի տեսակետից նույն ժամանակում 8 հատ գործողություն է ասենք անում, հա, որը պարզ է, ասենք, հաստատ արագ է։ Լավ, այ երևի էլ չունեմ սլայդ, այսինքն բովանդակայինը այսքանն է։ Հարցեր կարող եք դեռևս տալ, ամեն դեպքում հիշեցում, հա, մենք ուրեմն հյուր ենք գտնվում Բիլդափում, որտեղ տեղի ունենում մի բան, որը Հայաստան ոչ ոչ միտեղ տեղի չի ունենում։ Այդ ասաստիներն են մենակ, դες մի ստենդեր կային բաներն են, պրոյեկտները, ապրանքները, որոնք արվել են, այս հետաքրքիր բանը, ասի մարդիկ հավաքել են 6 հոգով, առաջ անգամ էր տեսնում, մեկ 4 ամիս հետո ապրանք են սարքել, ու այդ ապրանքը վերջերս գնում են ստեղնտեղ փիչեն անում, product hunt ու են դրել, ասում են ժողովը պեսի լավ բան է օգտագործեք, user-ներ ունեն, չէ՞, ռեալ մարդիկ օգտագործում են այդ ապրանքները, այսինքն նրանք դրած են cloud-ում ինչ որտեղ մարդիկ օգտվում են, տարօրինակ տեղ է, լավ build-up-ը, եթե հանկարծ լրագրավորող ընկերներ ունեք կամ դուք ցանկանում եք մի հատ լավ level up դնել, ապա build-up-ը ճիշտ տեղ է։ Հա, հենց հիմա ընդունելություն կա, էլի, այսինքն եթե երկրորդ batch-ը դեռ չի սկսել, եթե մարդ գիտեք, որ մտածում է ուզում է level up դնել, բան, հա, ապա էսի ճիշտ տեղ է։ Հա, հա, դե bootcamp, հա, դրոսը կա ուրիշ ֆորմատ, էլի, այսինքն այս դասեր չեն, այս գրատախտակի մոտ բան։ Հա, բոլոր մանրամասները կարող եք անել ճիշտ։ Դե, բացի նա համ ես մոդելը բա, ոչ թե ինչ։ Լավ դա չէ։ Որի համանայն որ մի տարվա ընթացքում եթե ձեր աշխատանքում մի քիչ դառնում է 80%-ի, եթե դառնում է, ապա դուք վերադառնում եք համային եւ վճարում եք իր հավաքը 1700 դոլար, բայց մի անգամ չեք դա։ Վճարում եք անցական հավաքում, ապացուցի ժամի, որտեղի մյուս ստանդարտները նույնպես հնարավորություն ունեն սովորել։ Եթե ձեր աշխատանքը չի փոխվում, չի հաշվում, ոչ մի չի դառնում։ Ոնց է փոխվում, դուքմանը չա, ամեն ինչի սկսքի վրա է, չէ՞, կարող է մաշինները բանկային կամ բանկային։ Եկ ուղղակի քանի որ ստեղ է դուքսա, որ համայն կա, որը իր ճանաչում է, դուք նաև մեծ network եք ստեղծում։ Ոչ մի հարցի չի դնա, ոչ մի քիչ, հա, ու դրավա մեծ հավատում, որ այն մարքեթինգ կոնսուլտանտ է, դա պետք է process-ն է չի գերեզմանը պրոցեսը։ Ու մոտ ընդունում եք ինձ ստանում եք։ Եթե իդեշո դուք, եթե դուք ստանում եք իրոք արժե, դուք ուզում եք մենզրումը դա ձեզ կարարի։ Հա, օգնեք եք ամ ոչ չամ դարձնալ։ Հա, որտեղ իրականում ինձ փորձում եք սեքսեքսել մի մոդել, որտեղ որ մարքի եւ միաժամանակ ուրիշի սովորեն։ Եթե միաժամանակ իրենք էլ ինչ որ ես փորձեմ սեքսեքսել, հա։ Օրինակ այս մեքենաները որ կա, դες բանը վերցնում է։ Նույն թիմերը, օրինակ, ֆորքաստում ստենդափներ կան, հա, weekly stand-up-ներ, weekly stand-up-ներ կան։ Եվ շատ ժամանակ մի թիմը լիցիները իշխ բանը օգտվում, իշխ բանը շերանում, եւ այլն։ Այսինքն մենք ամեն ժամը կարևորը դա է միշտ։ Նո, ոչ մոտ է։ Բայց ես ցույց տամ բոլոր ցույցերը։ Հաստատ համոնից։ Մենք կարծում ամբողջովին այնքան
ինչ որ բավարարի դա փոքր ամբողջովին կարող է ինչ ծաղրերն օվանչությունները բոլթայը պրոցեսը նույնիսկ չիլդրինը կարող է գտնել հենց դեվելոպմենտի մասով իրար բան կոմբայնդ է ես on the back of full up նույնիսկ չիլդրի ալավ կտակությունը դա ամբողջը բան Շատ լավ, մանրամասներ կարող եք անիս հետագայում ստանալ ու կայքում է լիքի ինֆորմացիա կա։ Պրոդուկտների պահովը իրականում այդ workbook-ը ինքը իրականում շատ հետաքրքիր process-ը։ Workbook-ի ինքը բանը կայքա, որը հնարավորություն է տալիս ֆիքսոյտակի բուրդ։ Անգլերեն դեռ վիդեոներ են դառնում։ Ու դեռ նա դիտեք բանակավոր չի հասկանում, ո՞նց է կարելի տեղանում ըստ երեք բացում բանը քսում եք տեղանում կամ գրում եք ինչ անում որ կա ինքը ցույց է տալիս որ դու մի քլիկով պրոստը բարի վրա է փակում ինքը ավտոմատ բանը դիսկրիպշն է տալիս ու հնարավոր է տալի բանը սեյվանը դիսկրիպշն գոնա դա ստացու ու ուղղակի այդ YouTube-ի լինկը փաստականում այդ workbook-ի կայքում ու շո հիմա ուսանողները ինչ խոսի գայ քանդիրը գովանա դրան իսկ բաների դա չի ասել։ Այն բոլոր խնդիրները որ կա, իրանք իրականում այսինքն չեն հավատում։ Բայց եթե դառնա քեզ խանովը, ճանաչում են ձեր թիմի, ասում են բոլոր խնդիրները դες բացելու։ Ունենում են ժամանակ, որ ստացի հաճախ ինչ։ Ինչի՞ է այս ապրանքը ցածր։ Գոհարը ինքը ստարտափ ունի, աշխատյակա, այսինքն ուստի խնդիր է մտածել։ Բավականին լավ։ Որ եթե մասը դուք audio video բանը լսում հա, իրականում առաջանում է բացել։ Պատկանցը լսում, օքեյ, այս բանը շուտ։ Կամ իր կոնտեքստը ո՞նը։ Օրինակ ավտո, լսում է, իրան դժվար է անում ինչ անել։ Ո՞նց տալ ինչ որ կոնտենտ, դուք audio կամ video մատերիալ։ Հիմա այս թիմը այս խնդիրն է բանը ստացել։ Միտեր իրական վալիդացիա։ Իսկ բանը ոչ մի վալիդացում չկա, ոչ մի տեխնիկո դեպարտմենտ փոխարարել չկա, այսինքն սա իրական բան է։ Ու ո՞նց դուք եք խնդրում։ Ինձ ասացի։ Բայց այն իրական խնդրը թե ինչ է, որտեղ X քանակի մասը է քսին բախվում։ Ու թիմը հասկացել է, օքեյ, մենք ունենք 4 ամիս, մենք աշխատում ենք աշխատել part-time, որտեղ բոլորը աշխատում են, դասերը Երևանի ժամը։ Ինչ կարող արել։ Այս research-ը արել հաստատել։ Okay, որտեղ այս։ Իրա learning-ի մեջ է։ Okay, YouTube learning-ի մեջ է։ Այդ ինչ կծավալա։ MVP համար մենք դա իրականում առաջանում ենք։ Ու 4600 միլիոն արել են։ Հիմա ես չեմ խոսում մոտ այսպես չեմ խոսում, հաստատ 2000 user-ը կարող է դուքը բանել։ Այս դեպքում։ Իտո այս register-ը, այս ոնց է կանարվում register-ը։ Ու ես երբեք իմ զարգացումը չեմ ասում, չի հավատալ որ մենք ոչ ասում, կան մեր մտածած որ չեն զարգացում, հա։ Շատ բայց ամեն ինչի որոշում է։ Ու մոտավորապես իրական շատ է բան process-ը, բայց բանը ես մոտիվացիա շատ է, շատ է։ Ու դեպի սա ուզում եմ բան նշել, որ coding չստացում, բոլոր այդ ծրագրերը իրենց դրած են եւ նախատեսված են դες մտածելակերպը փոխել, ոնց օպտիմալ գրել, հա, կոդը կամ ոնց դաշտի արխիտեկտուրա անել, կամ օքեյ, դիվելոպմենտները սովորաբար ստանում են ինչ requirements-ներ գրում են, հա, բայց շատ ժամանակ իրենք չեն շփվում customer-ների հետ։ Չեն պատկերացնում, այսպես դուք ոնց process-ը առնու ու շատ բաներ նաև ձեր ոչ մեջապում։ Ինչ հաստում է այդ տամուն եւ այլն է հաճը ուտում է ամբողջը։ Կոդը դիտելը։ Իրականում այս մասով շատ մեծ բան է։ Այստեղ կարևորը նշենք որ product based learning-ը, հա, որտեղ project կամ ոչ թե ուղղակի task, այլ product։ Մարդիկ իրենց հավաքում product-ին դուսում են մտածում, որը իրական, այսինքն աշխատանքի վայրում հաճախ կարող է ծրագրավորողը գործ ունենա, product development-ի հետ, այսինքն
Փիչուրները որտեղից է կան, քի է կան։ Ես ասում եմ ցած կարա, ինքը ասում տեխնիկական մասով, հա տեխնիկական մասով անում է, բայց այս դեպքում յուզափում մասնարարություն ունի, ուղղակի ամենասկզբից մասնակցի product development-ին։ Պես բան Հայաստանում շատ քիչ է պատահում։ Հա եթե դեպքում ասենք, հա կամ չկա։ Իրականում չկա։ Ընդհանրապես problem based education-ը ասա Հավանականությունը, որ թիմը ֆեյլ կա։ Դրա համար ասենք, որ առաջին ամիս համ կանոնը դիտարկվում է, 7-ից հետո շաբաթական օրինակ 4 օր, հա,
Հետո ասում իրան ուզում եմ ասել, ուզում եմ օնլայն փող աշխատել։ Ուզում եմ տարածքը յանցնել, բայց շատ է մերքի անցը եթե ասեմ ոչ թե ցավ է, շատ շատ է ինքան ինքը 11 15 ունում է։ Ոչ մի քիչ դեպոս չի, չեն կարի թե ուզում ասեմ, որ իրան մի գրասեք մի հատ էլ բաններ, մի հատ խնդրում եմ վերջին էջնել բացել, ստեղ ֆորմայա, որով կուզենք ֆիդբեք, եթե կունենաք ինչ-որ ասելու բան, ֆիլդափի կամ ես դասընթացի մասին, մեկ էլ մեր դպրոցը Mutex-ը զբաղվում է համակարգային ծրագրավորմամբ, շատ խորացած, այսինքն այս ամեն ինչի մասին մենք այսօր խոսում ենք, մեր դասերից մեկն է, հա, օրինակ, և եթե ձեզ հետաքրքիր է այդ խորության վրա ծրագրավորումը, ապա կարող եք մեր մոտ գալ, որովհետև build-up-ում ուրիշ ձևի բան են սովորացնում, Mutex-ում ուրիշ, հա, մենք լրիվ տարբեր սեգմենտներ ենք ծածկում, բայց երկուսն են կարևոր են։ Շատ շնորհակալություն, որ եկաք, հարցերի դեպքում կարող եք հետո դիմել։